Так, հարգելիներս, հին անձնավորություններ, ոնց եք։ Լավ եք, շատ լավ է։ Կարանո մարդ կա, որ չի կարդացել։ Հա, ինչու։ Բայց ինչի մինչև այդ չես կարդացել։ Դուրս լսարանից։ Մյուս անգամ տենց ալնելու, առ թարսի պես դու ասիր։ Գոնե նենց մարդ ասել, որ չսիրեի, խոսքի դու ասենք։ Son of my father, ախպեր, ես ինչ ես անում։ 100 տարի անցել է, տակ, ես սրվանից հետո բան ալնելու, ժոստքի ալնելու։ Տնային տալիս եմ չարիք հաջողություն, երկ տալիս եմ չկարդացիք հաջողություն, կաշ կոնկրետ, ոչ ես կմ, ոչ ենքմ, եթե ինչ որ տենց անձնական խնդիրներին, ինձ առանցին կարա գրեք խոսքի, այսօր դասի չեմ կարա գամ, այսօր սենց խնդիր կար, չկարացա տնայինը գրեի, որովհետև նիվ, հա, տենց ինձ կասեք, եթե տենց խնդիր չլինի, ինքնա գլուխ բաներ կամ չասցրի, չկարդացի, որովհետև սա ամեն ինչ տեսնում եմ։ Իմ աչքին պախատանողներն են Նարեկը, այս երկու տղեն, Ալլան ինչքան հասցնում է, ու վсё, ուրիշ պախատանող չեմ տեսնում, էլի։ Հա, դա չեմ թերագնահատում, բայց ստանդարտները բարձր է, միշտ, հա։ Հենց արեք ուշքերը տանցնի, ժամանակ ինտենց ուսանող ունեցել էինք, բարև կորյուն։ Դաս ենքան էր դասարը, ուշ կանցել էր, հիվանդանոց բան և այլն։ Այդ հենց հասնեք այդ կետին ասեմ, լավ, Երիք եմ, երկու օր հանգստացի, շատ լավ է։ Նույնը վերաբերում է նաև տնային ուղարկել են, վաչո։ Տեսնեի սենց են անում, վաչո, որ տնային եմ տալի, տնային ուղարկելու համար է, ուղարկի։ Չէ վերջ լինի դա։ Հա, հետո որ ֆասես մյուս տարիք ուղարկես։ Так, դասը սկսում ենք ինչպես եւ խոստացել էի հարցերից։ Ով հարցեր ունի, բացի Հայկից։ Ինչի վերաբերյալ է։ Ճանջեր քշում։ Ճանջերի հարցը պիտի լուծվի։ Վայ, այտենց բան կա, ռապտոր, որ մի ասում ես, բայց ճանջերի վրա է ազդում։ Ոչ թե մոծակների։ Հա։ Ոտից չեն գալի կամ։ Բայց կարող ենք այդ չգանք։ Հա։ Համացում որ աշխատում կարը տենց փչում ես սարքել։ Հա։ Լիսկավորում են, ինքը ոնց որ թայմերը դրած։ Հա։ Ու տես փչում է։ Այդ է, չէ, փչիկն է մեզ պետք հասկացա։ Okay, մի հատ հետաքրքրվի տես ինչա այս ճանջերին վերացնենք, մեկ էլ հետաքրքրվի այս պատուհանների չափով ցանց, որ բերենք քաշենք, էլի։ Կամ էլ եթե ցանց դնենք, Դες մնացածին տիսատ կսնենք, էլի, կարանք սկսնակների ընթացք տանք ասենք, մամել մարդ մի ճանչ տեսատ կսնի, լավ էր, նրանք դու հարցում ես, ու հարցիդ վերաբերվում է երեկվա ասացին, այսենց բան էիր գրել, չէ, int reference, ինչ-որ rr, հա, գրագրած 4, да, вот так. Ինչ է իրենց ներկայացնում 4-ը բլա եւ այլն եւ այլն։ Ուրեմն ծրագիր գրելուց ծրագրային կոդի մեջ հանդիպում են 3 տեսակ արժեքներ, լիտերալներ, տեսակ համար 1, տեսակ համար 2 temporary արժեքներ, ու փոփոխականներ։ Իսկան բան։ Հիմա լիտերալ ինչ է իրենց ներկայացնում temp value-ն երբ առաջանում փոփոխականը որն է եւ այն դրա շուրջ եմ ուզում խոսամ, որ բացերը փակվի էլի լրիվ։ Ուրեմն դուք պետք է առանձնացնեք թե ինչ է իրանից ներկայացնում ինստրուկցիա, ինչ է իրենց ներկայացնում տվյալ։ Երբ որ մենք ասում ենք որ կոմպիլյացիա ենք անում source code-ը, source code նա C++ է դա compile ենք անում, դաժե կարելի է Slack-ի վրա գրել այդ compile-ը։ Compile ենք անում, ստանում ենք object file, դա, կամ executable, որը բաղկացած է սեկցիաներից առանձնացնում ենք data ու text, Տեքստի տակ հասկանալով instructions, правильно? Մեզ data-ն, ես մի հատ կոդի օրինակ եմ գրում,
Դուք ինձ ասում եք, որն աստ է data, որ data չի եւ այլն, դրա վրա մեր խոսակցությունը շարունակում ենք։ Այն 3 հատ կետը մաքրում եմ։ Հիմիկվանից խոսքը գնում է։ Լավ, եկեք այնպես կոդ գրեմ, որ սա խմբավորի միտեղ, էլի։ Ասենք սենց ինչ-որ մի հատ int foo int a սա int եմ անում զուտ ալարելու պատճառով return a անգամ 2 մի հատ է main որի մեջ հայտարարում եմ int x վերագրած 2 մի հատ է ինչու ոչ x անգամ հավասար է 9 foo x foo 7 սենց բնավոր բոլոր տարբերակները գրում եմ, էլի եւ այլն։ Հիմա սա source code է նորմալ երևում է, շատ թույլ գրեցի։ Սա source code է, որը կամպիլյատորը կամպիլյացիա անելուց սարքելու է executable file, որը բաղկացած է data եւ instructions սեկցիաներից։ Որն աստ է data, Վահան։ Ինչ։ Foo 7-ը data է, foo 7-ը data է, թե 7-ն է data, որն է data։ Okay, ուրիշ։ Samvel, որն է data։ Ինչ։ X-ը, Karen։ Data սեկցիայում որն է լինելու ստեղ գտնվող ներից։ Չգիտեմ։ Ինչ։ Չգիտեմ, հենց էդ է, խոսակցությունը սկսում ենք ինչ-որ մի կետից, էլի։ Այնպես չի, որ սխալ պատասխան եք ասել եմ, վաղ, ամոթ ձեզ։ Դե x-ը էդի բան է, փոփոխական է։ Ხო։ X անգամ հավասար է 9 Էդի գողա է դա դատը։ Այ կարող այով, եթե խոսանք, ես կարամ JavaScript-ի խմբից մի հատ աղջիկ բերեմ, դե թող պատմի։ Հստակ պատասխան ասեք, անցնեմ առաջ, ասա։ Լիտերալները դատաները չեն, երկուսը 9։ Ինձ ես հարցնում։ Ասա, լիտերալները դատաներն են։ Երկուսը դատան է, 9 դատա է, որ push է արել ինչ-որ միտեղ, որտեղից օգտվել է time request-ը։ Okay, Արեք։ Ապրես, ուրիշ, Վիգեն։ Ժիլը մամաձայն է։ Յա, բանը բռնի, բայց շուտ ասեիր, ես ապտի հարցնայի որ ասեիր։ Գիտեմ, ներվետ եմ ուտում, լուրջ անտրում ամուշ, Վիգեն դու ասա։ Մտածում է X-ը, բայց վարացիր ապրես Ուզում եմ ասեի թղիկ ու ձկնիկ, դավոր դու ասա։ Չկա, վստահ ես։ Լիտերալները գիտեն, որ դատայում չեն։ Ինչից գիտես, որ դատայում չեն։ Որովհետև իրանք կան էլի ինչ-որ միտեղ։ Լավ մոտեցում է, լավ մոտեցում է։ Դաժե եթե այդքան պատասխանես, էլի լավ մոտեցում է, բայց միշտ պատրաստեղի, որ խորանալու է հարցը զրուցավարը կամ ինչ-որ մեկը։ Աշ դու ասա։ Սարասին է, ոչ։ Սարասին ճիշտ է։ Տարբերակ ուրիշ չենք թողել, հա։ Ուրիշ դատա չկա ստե։ Մարդկը ասում է սա է, մարդկը ասում է սա է, մարդկը ասում է այն էլ է, մարդկը ասում է իսկ ինչ դաս ենք ասում, C++-ի դասը։ Հիմա կամպիլյատորի նպատակը որն է, Հայկ Գևորգյան, ինչ մտքիդ գալիս է ասա։ Մի հատ բան, առաջի մտքիդ եկած է։ Կոպիտ ասած մարսում է մեր կողմից։ Շատ լավ է։ Տեքստը գեներացնում է executable file։ Ինչ է executable file իրանց ներկայացնում։ Արդեն գեներացված կոդ, որը հերթով փոխանցվում է CPU։ Եթե ուզենանք կատարենք։ Եթե ուզենանք կատարենք։ Ապրես, այսինքն կամպիլյատորը կատարմանը չի մասնակցում։ Գեներացնում է կոդ, որը պետք է կատարվի CPU-ի կողմից։ Правильно, Հայկ։ Ինչ կավելացնես։ Կամպիլյատորը object-ային ֆայլն է սա։ Linker-ն է executable-ը։ Okay, հետո իրար կգրվեք։ Քանի որ անձնական սիմպաթիա կա իր հանդեպ, ճիշտ է, դու ճիշտ ես ասում, հա։ Դու էլ ես ճիշտ ասում։ Okay։ Այսինքն կամպիլյատորի հիմնական նպատակը կոդ գեներացիա անելն է, կոդ գեներացնել, թարգմանել, translate,
A լեզվից B լեզու, այսքան բան, պրոստը B լեզու մեքենայական կոդն է։ Հիմա այդ գեներացված executable ֆայլը որպեսզի աշխատի, ինչ-որ մի հատ կանոնակարգով, ֆորմատով, օպերացիոն համակարգի կողմից թելադրվող սեկցիաների բաժանված աշխատում է։ Սարչքները ներվեց մազդում են, հիմա սրա համար գեներացնելու է կոդ, foo, ես label-ով եմ դնում, ինքը պրոցեդուրա է, որ ինչ-որ բան է անում, main, որ ինչ-որ բան է անում, ու ինչ-որ մի կետում ասում է call foo, call foo 2 հատ։ Հիմա ստեղ 2 հատ հետաքրքիր պահ կա, պահ համար 1, ֆունկցիան ստանում է արգումենտ, ֆունկցիան վերադարձնում է ինչ-որ արժեք, ֆունկցիան կանչում փոխանցում ենք արգումենտ, փոփոխական, ու փոխանցում ենք ինչ-որ արժեք։ Նախ մեզ հետաքրքիր է հետևյալը, որոնք են ստեղ լիտերալներ, գիտենք, որ լիտերալը սա, լիտերալը սա, լիտերալը սա, լիտերալը սա, իմ հետ ինձ թվում է բոլորը համաձայն են, այս կետում, շատ լավ է, հիմա այս լիտերալները, ասում ենք, որ հասցե չունեն, ինչ-որ միտեղ չեն զբաղացնում, բայց պետք է հստակ էդի պատկերացնենք, որ կարողանանք տենց վստահ պատասխան տանք, էլի, ինչ է նշանակում հասցե չունեն, ոչ միտեղ չեն զբաղացնում։ Հասցե գաղտնիքն է, որ հասցե չունեն, ոչ միտեղ չեն զբաղացնում data սեկցիայում, հա? Գեներացված executable-ի մակարդակով։ Բայց դա չի նշանակում, որ այդ 7 արժեքը ոչ միտեղ չի գտնվում, հա? Հիմա եթե գեներացված կոդի տեսանկյունից նայենք, int x վերագրած 2։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ ֆունկցիայի մեջ լոկալ փոփոխական է հայտարարված, որին անունով կարանք հղվենք։ Այսինքն, ստեղից փոքրիկ sense նրբություն ու հուշում գալիս այն, որ լիտերալի տարբերությունը փոփոխականից այն է, որ լիտերալը արժեք է, փոփոխականն էլ է արժեք, բայց այդ անունին կարանք մենք հղվենք, ու հղվել բառ ասելով նկատի չունեմ reference սարքենք իր վրա։ Հղվենք զյանի օգտագործենք, գրիչ ընկեր, օգտագործենք, այսինքն x տառը սիմվոլը կարանք օգտագործենք, բայց մինչև այս ֆունկցիան չկանչվի, կամ այս ֆունկցիան չկանչվի, իր ներսում հայտարարված արգումենտներ կամ լոկալ փոփոխականներ ստեղծվելու իմաստ չունեն։ Այսինքն կոմպիլյատորը նայում է հետևյալը, ծրագրավորողը ուզում է foo ֆունկցիան կանչելու դեպքում ինչ որ փոխանցել է դրա կրկնակին ստանա։ Բայց foo ֆունկցիան կարա երբեք չկանչի։ Իհարկե կարա։ Կոդի մեջ կա, բայց ես չեմ կանչի իրան։ Հետևաբար կոմպիլյատորը բնականաբար չի այնպես կազմակերպում, որ գեներացնի կոդ ու տվյալները դուրս բերի այդ ֆունկցիայից առանձին պահի, որ ինչ-որ մի օր կարող է պետք գա։ Օրինակ այս a փոփոխականի համար ինչ-որ տարածք ֆիքսի այդ executable ֆայլի մեջ։ Ասում եմ, okay, երբ կարիքը եղավ, կոմպիլյատորը չի ասում։ Գեներացնում կոդ, կոդը աշխատավ, կոդի աշխատանքի տակ ենթադրվում է փոփոխականի համար տարածք հատկացնել, երբ կարիք եղավ, այդ տարածքը կհատկացվի։ Ով է այդ տարածքը հատկացնելու։ Սա պետք է հուշեք ինձ։ CPU-ն, այսինքն ցանկացած արդյունքում ցանկացած գործողություն, որ ծրագրի շրջանակներում կատարվում է CPU-ի կողմից։ Ճիշտ է։ Հիմա այդ CPU-ի կողմից կատարվող գործողությունը նշանակում է իրանից պետք է ենթադրի, որ ես ուզում եմ տարածք հատկացնեմ, կամ ինչ-որ մի հատ հասցեից սկսած արժեք տեղադրեմ, հա, ինչ-որ մի հատ փոփոխականի համար։ Կոդի մակարդակով այդ փոփոխականը անուն ունի, կոդի մակարդակով այդ անվանը հղվում եմ։ Բայց մինչև այդ կոդը չկատարվի, փոփոխականի համար տարածք չի ստեղծվում, հա։ Այսինքն ինչ-որ իմաստով ինքը դառնում է որպես կոչված placeholder բառը ստեղ գրել եմ։ Տեղ զբաղացնող, հա, այսինքն կոդի մակարդակով դու ասում ես ոչ թե ես գրում եմ հայտարարում եմ փոփոխականը անգամ 9 եմ անում, այլ ասում եմ եթե այս ֆունկցիան կանչվեց, թող տարածք հատկացնի ոչ թե x-ի համար, այլ մի հատիկ int-ի համար։ Դրա համար տվյալների տիպը հստակ պետք է նշես։
այդ մի հատիկ int-ի համար որ տարածք հատկացնես, իրան ինիցիալիզացրել երկու արժեքով։ Երբ որ այս ֆունկցիան կատարես, դրանից հետո նոր այդ տարածքը, որ դու ինիցիալիզացրել ես երկու արժեքով, ես կուզենամ, որ իր մեջ պահվի երկու անգամ 9։ Այս կոդն եմ ասում, էլի, հա։ Հիմա այդ տարածքը ես հələ չգիտեմ որտեղ է։ Եսը ծրագրավորողն է, էլի։ Կլինի ես յանի ձևական անուն տամ այդ պոտենցիալ ստեղծվելիք տարածքին ու յանի ձևական այդ անունով էլ հղվեմ հաջորդ ինստրուկցիաներում, որ ուզենամ ինչ-որ արժեք իր հետ փոխեմ կամ արժեքից կարդամ եւ այլն։ Գեներացնողը կոդ ասում է դա տեսականորեն կլինի, այսինքն գեներացված կոդի շրջանակներում, որը CPU-ն է կատարել, այդ անունը вообще էական չի ու չի էլ օգտագործվում вообще։ Երբ որ CPU-ն տարածք հատկացրեց բանում, հիշողությունում ու այն ներքևում էլ ինչ-որ մի հատ օգտագործման տարբերակ էր լինելու այդ փոփոխականի, մենք զուտ այս տարածքի հասցենք, փոխենք այդ փոփոխականի օգտագործված անվան տեղը, որոզիկա տակից դուրս կգանք։ Okay, պայմանավորվում են իրար հետ ձեր են տալի, այսինքն ստացվում է, որ ստեղ երկու մոտեցում կա։ Մոտեցում համար մեկը այն է, որ դու ինչը որ ստեղ տեսնում ես, փոփոխական որպես այդպիսին հասկացություն չկա, փոփոխականների նպատակը անվանական դիմելն է, այդ արժեքին, որ դու պահել ես, որը որ գտնվում է ինչ-որ հասցեում, հա։ Մյուս մոտեցումը այն է, որ ցանկացած տեղ, որտեղ դու հղվում ես այդ փոփոխականին, ուզում ես իր հասցեն, հա, օրինակ հասցե x-ը կարանք cout անենք կամ ինչ-որ մի ցուցիչի մեջ պահենք։ Այն անձը, այն գործիքը կոմպիլյատորը, որ գեներացնելու է այդ կոդը, ինքն է պատասխանատու այնց այդ գործողությունը կազմակերպի, որ այդ անունը вообще մեջը դեր չխաղա։ Սա ավելի հասկանալի խոսամ, էլի մի քիչ փիլիսոփայական շատ եղավ։ Այսինքն ինչ հետևություն սրանից, տեսեք, կոմպիլյատորը նայելու է այսպես կոդ, որը բարձր մակարդակի լեզվով գրված կոդ է, ու իզուր չի, որ իրան ասում են բարձր մակարդակի լեզվով գրված կոդ, որովհետև լիքը բաներ կա, որ այդտեղ բան է, fake է։ Այսինքն իրական վերջնական executable-ի մեջ չկա։ Դուք որ assembler-ական ներկայացումը տեսնեք, ու ես այսօր ձեզ տնային կտամ, այտենց, որ ավելի խորացված նայեք, ասես մի հատ սայթ կա, նշեք մոտ, Այդեմ օրգա կամ կոմա, սենց հարցական դնել ես կոմի տակ օրգա, կարող կոմով էլ լինի, ոբշեմ կմտնեք կամ օրգա կամ կոմա, C++-ական կոդը գրում ես ձախ հատվածում, ասեմբլերական ներկայացումը ցույց է տալի աջ հատվածում, էլի, որ մտնեք, նայեք, հա ինչ-որ simple, այսենց կոդ գրես, այս A անունը, X անունը, ու վсё, չես տեսնի, հա, Փոխարենը տեսնես խառը ինչ-որ ինստրուկցիաներ։ Հիմա խառը ինստրուկցիաները որոնք են։ Երբ որ ֆունկցիայի աշխատանքն ենք մենք քննարկում, մենք ասում ենք, որ ֆունկցիա կանչել նշանակում է լոկալ փոփոխականների ու արգումենտների համար տարածք հատկացնել stack-ում։ Ինչ ենք ասում stack կամ ինչի է օգտագործում stack, որովհետև stack որպես այդպեսին չի էլ օգտագործում, հա։ Հիշողության դիմելաձևն է stack-ի սկզբունքով դիմվում։ Ընդամենը այդ։ Տեսար փոփոխական տարածք հատկացրա, տեսար փոփոխական տարածք հատկացրա, տեսար փոփոխական տարածք հատկացրա, այսքան բան, հա։ Բայց տեսար փոփոխական տարածք հատկացրա, այդ տարածքը հատկացնելուց, հա։ Այսօր անաներոյն օրս է լինել, գիտես։ Տեսար փոփոխական տարածք հատկացրա, բայց այդ տարածքը հատկացնելուց, հա, նայի, եթե այդ փոփոխականին, ասում եմ փոփոխականին, նայի, եթե հատուկ ինչ-որ մի հատ տեղ, որտեղ պահում ես հերթական ազատ տարածքի մասին ինֆորմացիա, նախադասություն սխալ սկսեցի, նկատի ունեմ մի հատ ինչ-որ ռեգիստր ունես, որտեղ պահվում է, թե այդ փոփոխականը, որ ուզում ես հատկացնես, որտեղից հատկացնես։ Այսինքն սկզբունքը պարզ է, տեսար փոփոխական հատկացրած տարածք, տեսար փոփոխական հատկացրած տարածք, այսպես։ Բայց որտեղ։ Այսինքն տեսար փոփոխական նայ որտեղ ազատ հատկացրած տարածք։ Update արա այդ ազատ
տարածքի հասցեն։ Տեսափոփոխական, որտեղ ազատ հատկացրա, update-արա, այսինքն տվյալների տիպը հենց տեղ է պետք գալի, որ տեսափոփոխական ինչ չափի է, 4 բայտ, որտեղից հատկացնեմ, ստեյքի ցուցիչը ինչի վրա է ցույց տալի, այսինքն ինչ հասցե է պարունակում, 0x3000, 3000-ից 3300 առանձնացնենք, ստեյքի ցուցիչը +4 պետք է անեմ, արեցի, տեսափոփոխական ինչ է, double է, հա, այսինքն 8 բայտ պետք է պարեմ, okay, որտեղից սկսած, 3004-ից, 3004-ից 3000, ես իմ 9, եթե ճիշտ եմ ասում, հատկացրեցի սրան, update արեցի, 3000A, տեսափոփոխական, այսինքն շարունակական գնում է, այսինքն ինչ տեսա, ստեյքում հատկացրի, ինչ տեսա, ստեյքում հատկացրի, ցուցիչը արժեքը փոխեցի եւ այլն, այդ սաղ բաների մեջ գլխացավանքի մեջ չընկնելու համար ցածր մակարդակի ինստրուկցիան հորինը, որի անունն է push։ Այսինքն push կանչելուց, եթե ես ասում push 4, 4-ը տեղադրվում է ստեյքում, այսքան բան։ Եթե ես ասում եմ push EAX, նշանակում է EAX-ի արժեքը տեղադրվում է ստեյքում, copy ալնում ստեյքում։ Եթե ես ասում եմ pop, նշանակում է վերջի տեղադրված արժեքը հանվում է։ Եվ վերջապես եթե ես ասում եմ pop EAX, նշանակում է վերջի տեղադրված արժեքը հանվում է, բայց copy ալնում EAX-ի մեջ։ Այսինքն դու ստեյքի մեջ պահված արժեքը ուզում ես օգտագործես, էլի, սենց։ Հիմա ասեմբլերական կոդի շրջանակներում դիմելուց դու կարաս հավապատասխան չափը նշես, word-ա, keyword-ա, word-ա, թե ինչա, push the word 4, այսինքն double word-ի չափով push արա 4, այսինքն 4 թիվը, որ push ես անում, ստեյքում տեղադրում ես, ոչ թե մի բայթ հասբաղացնել, այլ 4 բայթ, double word-ը համարելով 16 բիթը, էլի, հա, ինտելական, բանով եմ ասում, keyword եւ այլն 8 բայթի շրջանակներում նույնը դիմելուց, երբ որ դիմում ես հասցնելով, ես այս կմանրամասնեմ, էլի word pointer-ով ես դիմում կամ keyword pointer-ով ես դիմում, yani այն ցուցիչը, որ այդ հասցեից կարդալ է, թող կարդա 4 բայթ շրջանակներում։ Հեսա օգտագործման օրինակներ կբերեմ, այսինքն որ ասում ես push 4, դու նաև նշում ես թե 4-ը որ պահի քանի բայթ սահմաններում պահի։ Ինչի համար է դա պետք, որովհետև այս ինստրուկցիայի տակ թաքնված է այն մեր ասած գործողությունները, որ կարդա ստեյքի ցուցիչի արժեքը մեջ պահում է ինչ-որ հասցե, հերթական ազատ բայթի հասցեն է, ու ESP-ից սենց պլյուս եմ անում, յանի միջակայք էլի, քո նշած չափով պլյուս 3 խոսքի ներառյալ, տեղադրի այդ 4-ը, այսինքն push-ը իրականում move է, էլի, բայց նաև ESP-ի արժեքը մեծացրա։ То есть ESP մինչև այդ 3000 ցույցել, դարավ 3004, սենց։ Push-ը այդ քայլերն է։ ESP-ի ներկա պահին ցույց տվող տարածքից տեղադրի այս արժեքը, հա, ու ESP-ի արժեքը մեծացրա։ Даже range-ը նշել իմաստ չունի, հա։ Դու պրոստը ասում ես սենց, ավելի կարճ։ Move ESP ցույց տված արժեքով, հա, այսի քառակուսի փակձերը յանի բանն է, աստղանիշն է, էլի, ապա հասցեավորում եմ, որովհետև պրոստը ESP որ գրել, ESP-ի մեջ է գրելու։ Տեղադրի 4։ Տեղադրեց ESP-ի կողմից ցույց տրվող հասցեով 4։ Ինչքան տեղավորեց, հա։ Հիմա ասում եմ ադարա ESP 4, այս 4-ը արժեքն է, էլի։ Ադարա ESP 4 նշանակում է ESP-ի եղած արժեքին պլյուս 4 արա։ Սա նշանակում է հաջորդիվ, եթե ես ասեմ move արա ESP 9 ու ադարա ESP 1 կամ increment արա, սա համարյա նման է մի հատ int, մի հատ char հայտարարությանը, հա։ Այսինքն մի հատ int եմ հայտարարել 4 արժեքով ESP-ի ցույց տված բանով տարածքից սկսած 4-ն եմ տեղադրել, add-ը մարի ESP-ին 4, այսինքն ցուցիչը բարև, կարելի է, Ժորա Դիլբարյան լսում ես դու, չէ, լավ, համեցեք, ESP-ի այս պայի արժեքին պլյուս 4 եմ անում, այս այս պատկերացրեք, այս մասը ջնջեմ,
այս մասը։ Byte։ Սենց բայթերով գնում է, 0x3000։ Սա հիշողությունն է, սա ռեգիստր է։ Ռեգիստր նշանակում է on находится в CPU, да? Այսինքն, սենց այդ ռեգիստրը անունը ESP է։ 64 բիտ համակարգում այս անունը RSP է, հա? ESP-ի մեջ ենթադրում եմ, որ 0x3000-ն է, то есть հերթական ազատ տեղ է, էլի։ Razrezն ենք վերցրել 0x3000։ Երբ որ մենք գրում ենք C++-ով թարգմանում ենք assembler-ի, հեշտ է, դաժե է բարձր մակարդակ, որ գրում ես push։ Հիմա push-ը թարգմանում ենք ենթա assembler-ի, էլի։ Հա, յանի ոնց է իրականացված push-ը։ Push-ն իրականացված է սենց move ESP-ում ESP-ի արժեքը դիր այդ հասցեով այս արժեքը 4-ը, հա? Տեղադրես 4։ Ադարա ESP-ին 4-ը ինչ նշանակում է? Նշանակում է ռեգիստրի նախորդ արժեքը դարձրա 3004։ Move ESP-ում 9 տեղադրեց ստեղ։ Ադարա ESP-ում 1 3005։ Ես թե բաները հաշվի չեմ առնում, էլի, aligning, էլի պրիմիտիվ եմ պահում, էլի։ Այս սրանից հետո, եթե ես ասեմ move ESP հերթական ցույց տվող տեղը 49, այդ 49-ը որտեղ է տեղադրվելու, ստեղ, ապրես 49։ Հա, այսինքն ESP-ին ցույց է տալի հերթական ազատ տեղը, copy արեցի այդ տեղը ինչ-որ արժեք, ESP-ի թիվը փոքրացրի պրոստը։ Copy արեցի ինչ-որ արժեք, ESP-ի թիվը փոքրացրի, ավելացրի, մեծացրեցի, ESP, այդպես stack ոչ մի տիպի չկա, stack-ը ձեր գլխում է, աղքատությունը ձեր ուղեղներում է, այսինքն օգտագործում ես որպես stack, ովհետև որևէ մեկին, որ ուզենայր բացատրել, չհասկանար այս մոտեցումը, ասելու ախպեր լավ, պատկերացրա, այստեղ է ցույց տալիս այդ ինչ-որն է CP-ն։ Հենց push անես այս 4-ը, կտեղադրի ստեղ CP-ն պլյուս կլնի։ Հա, սենց, գջորգի, կասես դերում այսի վրցրա սենց, դարավ ստեկ, չէ։ Եթե ես նաև այդ ցուցիչով մաքրելով իշնես, զուտ է սա։ Այսինքն մոտեցումն է օգտագործման ստեկ, այդ հիշողության սեգմենտի այդ կտորը բան են արել, անվանական դրել են ստեկ։ Այնպես չի որ ինքը ռեալ ֆիքսացա, որ սա ստեկն է, որովհետև ստեկը աճելով գնում է։ Եթե հատկացված տարածքից ավել քեզ տարածքա պետք, ու տենց հաճախ լինում է, էլի, ռեկուրսիվ ֆունկցիայի կանչ։ Աճում է հիպի հաշվին, հա, այնպես չի որ դի վсё ստեկ էր, ցենց մի հատ սաման է, մոտ իշխոր աշխարհաբան, ես լուսավոր լիայից գալիս ես այս մոտ աշխարհը չես կարող ասես, կարողս ասես, այս լուսավորը մեծացնելով գնում ես, մինչև իշխոր կետ։ Հիմա այս սկզբունքով ստացվում է շատ մեծ իդեալական բան են հորինը, որովհետև եթե ես որպես պրիմիտիվ ինստրուկցիաներ գեներացնող գործիքի ծրագրավորող, այսինքն կոմպիլյատորը ստեղծում, որ այս լեզուն նայի կոդ գեներացնի, եթե ես այդպես գործիքի ծրագրավորող ուզում եմ այսպես բարձր մակարդակի կոնցեպտ իրականացնեմ, իսկ բարձր մակարդակի կոնցեպտը ո՞րն է, ունես ֆունկցիա հասկացություն, կարողես տպ պարամետրեր փոխանցես, գործողությունը return անի, հա, շատ սիրուն օգտագործում ես, հա, ծրագրավորման լեզվի տեսանկյունից կարող է առաջի դասերի ժամանակ շատ տարօրինակ բան թվա, բայց հիմա շատ պարզ բան է թվում, էլի որ խոսքի ոնց է կատարվում էլի այս ամեն ինչը։ Այսինքն հայտարարում ես ինչ-որ x մեջ պահում ես թիվ, փոխանցում ես այս ֆունկցիային, թռնում է, այդ արժեքը վերցնում է եւ այլն։ Ես սկսնակ խմբերին մի հատ ուստրոյդ կանեմ դաստակ, որ այդ ցավը զգաք էլի, ոնց բացատրեմ ֆունկցիան, ոնց է աշխատում էլի, ես x-ը փոխանցում եմ, դե պատկերացրու այս x-ը թռավստե, հիմա այդտեղի x-ն է, բլա եւ այլն։ Գործողություն կատարես, տեսեք, return-ը անում
Այս էլ է բարդ։ Այսինքն եթե դու primitive ինստրուկցիայի տեսանկյունից ես նայում, ոնց եմ return անելու։ То есть բացի մակարդակի կոդով շատ հեշտ է դու foo գրիր, փակ ձերի մեջ ճպ տվիր, որպես արգումենտներ գնացին, ես իմ ինչ արեց, return արեց արժեքը, աշխատում եմ, շարունակում եմ, բլա բլա, բայց primitive ինստրուկցիայի տեսանկյունից դու ոչ մի չես կարող փոխանցես։ Դու ինչ-որ ֆունկցիայի չես կարող արժեք փոխանցես։ Դու պետք է այդ արժեքը մի տեղ պահես, ֆունկցիային կանչես, ասես այդ մի տեղից հույս ունենաս, որ այդ մի տեղից ինքը կարդա։ Այդ հույսը սահմանվում է ծրագրավորման լեզվի կողմից հենց։ Այսինքն ինչի համար է, այստեղ էլի սա էֆեկտ, ինչի համար է C++-ը կոմպիլյացիայի error տալիս, եթե դու ֆունկցիայով ասել ես, որ void ես վերադարձնում, բայց վերագրում ես դա ինչ-որ int փոփոխական, հա? Այսինքն այսպես մի հատ void phone ես, ստեղ թեկուստը գրել ես return chores, օրինակ, compile error-ը, ճիշտ է, կամ void phone ես, ֆն կանչել ես, int x-ին վերագրել ես f-ի վերադարձված արժեքը, ինչի է կոմպիլյատորը error տալի, որովհետև ասում է հարգելիս, ախր գոմր կարող է սա, օքեյ է, դու x-ի մեջ ոչ մի չգրի, բայց ես պետք է այդ ֆունկցիայի կանչը ձևափոխեմ ու եսեք իմանանք ոնց, ձևափոխեմ այնց, որ հստակ իմանամ, որ եթե արժեքը վերադարձնում, այդ արժեքի համար տիրույթ հատկացնեմ ստեքում, որ ով որ օգտվելու է այդ արժեքից, այդ տիրույթից օգտվի։ Եթե դու ասում ես, որ ֆունկցիան բան չի վերադարձնում, ես այդ տիրույթը չեմ հատկացնելու, բայց ինչ որ մեկ ուզում է այդ տիրույթից օգտվի, նշանակում է գոյություն չունեցող տիրույթից է ուզում օգտվի։ Ո՞ս կազմակերպեմ ես դա, ասենք ջղայնացած տոնով ասում եմ։ Իսկ այնտեղ սկսնակը այդ ընթացքում կոմպիլյատորի տվայտանքները, ոնց միտք հասկանալի է։ Այս ռեպը չի աշխատում, բան։ Ես տնային արեցի, բայց մոտս չի աշխատում։ Ինչը չի աշխատում, չգիտեմ։ Error-ը ասա, էլի որն է, ու մեկը error-ն են զգում, ռուսերենով։ Не удается копировать, если не бай. В общем. Հիմա տեսեք, այմա սկսեց հետաքրքիր մասը արդեն սկսվում է։ Հետաքրքիր մասը որն է։ Main ֆունկցիա ունենք, ինչ որ մեկը այդ main ֆունկցիան կանչելու է, հա։ Main ֆունկցիան ես կանչես փոփոխականը ստեղծվում, հայտարարվում։ X անունով։ Դու կոմպիլյատորն ես։ Գերասված կոդի շրջանակներում X անուն պետք է չլինի, հա։ Բայց դու գիտես, որ եթե դու հիշողության մեջ տարածք ես հատկացրել փոփոխականի համար, ESP-ով, ESP-ին ցույց է տալիս հասցեով, տարածք հատկացրիր, մի հատ փոփոխական տեսար ESP-ին ցույց է տալիս հասցեով, տարածք հատկացրիր, հիմա այդ առաջին հայտարարված այդ փոփոխականին ուզում ես դիմես, ոնց դիմեմ, անուն չունեմ, բան չունեմ, շատ հանգիստ, մի հատ հիշի քանի հատ ես ESP-ին իջացրել, այդքան հատ հանի ESP-ից, ոչ թե ESP-ի արժեքը փոխի, այլ ESP-ի հիմիկվա արժեքից հանի այդքան հատ կթռնի այն կետը, որտեղ որ առաջին փոփոխականը հայտարարվել է։ То есть քեզ անուն պետք չի։ Քեզ ընդհանրապես պետք է հիշել առաջի արժեքը ստեղ էր, x-ը վեր դիմը բանը ծրագրավորողը, ցանկացած տեղ x դիմի, ESP-ից կհանեմ, մինչև այդ որ ինչքան եկել է, որ հասնեմ դրան։ Հասկանալի է միտքը ասում, հա։ Կոմպիլյատորը։ Այսինքն կոմպիլյատորը պետք է գեներացնի այդ դիմելը, հա։ Հետևաբար կոմպիլյատորն ասում է, եթե int x վերագրած 2-ի տակ ես հասկանալու եմ, որ ստեքում պետք է ավելացվի երկու արժեքը 4 բայթ շրջանակներով, push այսպես գրում եմ դվոր 2 յանի 4 բայթ, այս դվորդը 4 բայթն է, էլի, հա։ Սինտաքսը մի քիչ միքս արած սինտաքս է, հնարավորից հասկանալի սինտաքս է, բայց լրիվ պարզ կնի։ Այսինքն ուզում եմ ասեմ push արա, 2-ը 4 բայթանոց չափի, էլի։ Այդ գորյունն հասկանալի։ То есть x փոփոխական չունեմ։ Կոմպիլյատորը տեսավ սա, main ֆունկցիա label-ը ինչ լավ է, ամեն ինչ լավ է, հասավ է սրան, ինչ պետք է անի, push պետք է անի երկու արժեքը
Կոմպիլյատորը ոչ թե կոմպիլյատորը անում, այլ գեներացնի կոդ, որը պետք է push անի։ Push պետք է անի երկու արժեքը stack-ում, push արեց։ Նայ անմիջապես ներքևում x-ից օգտվել ես։ X-ի արժեքին վերագրած է x-ի նախորդ արժեք անգամ 9։ Սենց մտածում է կոմպիլյատորը։ X-ի նախորդ արժեք անգամ 9։ Եթե ես դիմեմ դրան, դա բազմապատկեմ, միտը պետք է պահեմ, հետո այդ միտը պահածը գրեմ էլի նույն տեղը, բաց։ Միտք հասկան, չէ՞։ То есть դու stack-ում, այսի stack-ն է, այսի ESP pointer-ն է։ Stack-ում push-ը սարը սա։ Սրա արդյունքում, այս push գործողության արդյունքում ESP ցույց տված տարածքում ավելացվում է երկու արժեքը 4 byte չափով։ Endian-ը սա հաշվի չեմ առնում։ Yani երկուս ավելացրեց առաջի բայթում, բայց ֆիքսես 4-ն է, էլի, հա։ Եկեք Endian-ը սա հաշվի, եթե չեմ առնում, big Endian-ով անենք, էլի, մեզ ինչա խանգարում սա։ Դաժե կարանք բան անենք, ես երկուականով սարքենք, էլի։ 32 հատ 30 հատ 0, մի հատ 1 0, հա։ 0 0 0 0 0 0 0 0 0 1 0 Հասկանալի է միտքը, շատ լավ, ասեմ ձեր հետ հաճելի է շատ, հենց, հիմա եթե ես push եմ արել ընդեղ, ծրագրավորը նկատի ունեցե x, ես նկատի եմ ունեցե, որ հերթական ազատ տեղը ESP-ի ցույց տված գնաց 2, բայց 4 byte-ի շրջանակն եմ, то есть ESP-ի արժեքն էլ plus 4 եղավ, զուտես դվորդից ելնելով, double word եմ push արել, то есть այստեղ գնաց 0x 3004, այս որ ասում եմ այստեղ գնացը, push հրամանի տակ թաքնված գործողություններն է, ազատ հասցեով տեղադրեց, ESP-ն ավելացրեց, հա, եթե սրա տակ անմիջապես տեղադրվածներ int y հավասարը 9-ը, նա տեղ գրել էի push toward 9-ը, այսքան բան, ոչ մի տարբերություն, ոչ x-ը կներ, ոչ y կներ, բայց սրա տակ ես դիմում եմ x-ին, x-ին վերագրում եմ x անգամ 9-ը, այս ինստրուկցիան comment եմ անում, ավելի պարզ ձևով մոտենում եմ, հետո ապա կոմենտավորում եմ, փոխում ենք իրական ձևը։ Պատկերացրեք սրա տեղը գրած է x վերագրած 3։ Copy գործողությունը։ Copy գործողությունը որն է? Move-ն է, չէ՞։ Move։ Սիմես պետք։ Move արա 3-ը ինչ-որ մի տեղ։ Որտեղ։ X-ի մեջ։ Բարձր մակարդակի լեզվով շատ հեշտ է։ Ցածր մակարդակով x չկա։ Բայց գիտեմ, որ stack-ում եմ push արել։ Ապրես։ Այո։ Պլատֆորմի տարբերությունը հենց դից է գալի։ Մինուսը, թե պլյուսը, թե big endian-ով էր save անելու, little endian-ով էր save անելու, գեներացված կոդը լրիվ տարբերվում է մեկը մյուսից։ Դրա համար platform incompatibility հասկացություն կա։ Հա? Այսինքն դու կոմպիլյատոր ունես գեներացնելա կոնկրետ պլատֆորմի համար կոդ։ Հիմա ես բերում եմ ամենահարմար, ամենապարզ պլատֆորմ, հորինած պլատֆորմ։ Բանն է։ Wintel syntax-ն է, էլի։ Wintel պլատֆորմն է։ Միշտ աշխատում է, միշտ 3000-ից ամեն սկսում։ ESP արժեքի ինչ է ստեղ։ 0x 3004 Ինչի, որովհետև մինչև այդ 0x 3000 էր, բայց այս վասում ստեղ հələ այս կոդը չէր աշխատել, էլի։ Եթե աշխատեր այս կոդը, հա, ծրագիրը սկսվեր կատարվել է main-ից, պետք է push աներ stack-ում։ Ենթադրաբար stack-ի ցուցիչի արժեքը 0x 3000-ը, push արեց դառավ 0x 3004, հիմա move անում 0x 3004-ից հանած 4 3 արժեքը, բայց այս 3 արժեքը ես ուզում եմ, որ move լինի ոչ թե առաջի բայթում, այլ էլի որպես 4 բայթ դիտարկի իրան, էլի։ Ես ոտս յանի 4 բայթ հանի վերև։ Հետևաբար այս կոդը դուք կհանդիպեք այսպես բանի, որ որպես the word pointer դիտարկի իրան։ Այսինքն այդ ESP-4-ը քեզ տվեց արժեք, դրան դիտարկի որպես double word, հա,
Դվորդ պտրը գրել եմ ինչի համար, որովհետև հասցե հետ եմ աշխատում, ասում լրում եմ նույն ցուցիչներն։ Որպես double word դիտարկի, դից սկսած 4 բաց շրջանակներում 3 արժեքը տեղադրի։ Հա, այսինքն այդ 3 արժեքը իրոք տեղադրվելու 0.0.101, 0.1 3-ը տեղադրվելու այս byte-ում։ Հələ հասկանալի է, չէ՞։ Բոլորին։ Սամվել։ Գարկես, օքեյ, չէ՞։ Կարող եմ տարածում ասել։ Այո։ Այդ բանը ճիշտ եմ ասում, այսինքն կոմպիլյատորը կոդի գեներացնելու այդ ընթացքում իր մոտ սպառնում է մի հատ օրինակ աղյուսակ, սպառնում է օրինակ x-ը, սպառնում է որ հիշում է որ ինքը, ասենք, ռեգիստրը այս հասցեն է, որ սկոպում էր հայտարարված, սաղ ինֆորմացիան։ X-ը որ հասցեում էր գտնվում։ Միանշանակ, այ դրա համար էլ ճիշտ մեջբերում է, դրա համար էլ այդ ջանջալ process-ը կատարվում է։ Lexical analysis, syntax, semantics, ստուգումներ արեցինք, scope-ով նայեցինք, սաղ տոշնյա եւ այլն կանոնակարգը պահելա, գեներացվեց, այսի ես համարյա չեմ էլ ասել, բայց դուք որ տնային արել եք, միշտ կարդացել եք abstract syntax tree, չէ՞։ Գեներացվեց abstract syntax tree-ն, որով հուշում է իրան, թե x-ից օգտվել է այս ինչը, հա։ X-ից օգտվել է մեկ այլ այս ինչը, այդ ծառի շրջանակներում պատկերվում է։ Դրա հիման վրա դու կարաս կոդ գեներացնես, то есть x-ի տեղը push եմ գրե, x-ից օգտվել է այս ինչը, նշանակում է այս step-ի գրեմ այնս կոդ, որ այս push արածի dword pointer-ով այս արժեքն է կարդալու, ճոգի, այդ սաղ սիրուն արոստակով հնարավոր բոլոր ինֆորմացիաներով պետք է ունենաս, որովհետև դու հորինելու ես նոր բան։ Հորինելու ես նոր բան, որը լոգիկան պետք է պահի, հա։ Այսինքն սովորական վերագրումը իրանից վերածվում է ինչ, վերածվում է որտեղ որ յանի այդ փոփոխականը պահել էի, այդ հասցեում արժեք եմ փոխում, то есть ընդ փոփոխականի անուն չկա։ Հասկանալի եմ խոսում, շատ լավ է։ Հիմա բարդ տարբերակը։ Այսինքն ամեն ինստրուկցիայից բարձր մակարդակի կախված բաները փոխվում է, լոգիկան փոխվում է։ Ասա։ Նման հարցել, հիմա այսինքն կոմպիլյատորը իրանից ծրագիր է, չէ՞, ներկայացնում։ Միանշանակ։ Հա, այսինքն ինքը բայց փակ է, չէ՞, այսինքն մենք ոչ մի տիպի իր աշխատելու ընթացքում չենք կարող ազդենք իր վրա կամ հələ շարունակի իրանից ինչ-որ ինֆորմացիա վերցնել։ Կա սյուրք է, թե ինչ գեներացվեց։ Հա։ Օրինակ այդ table-ը, որ ինքը սարքում։ Հա, չէ, դա լրիվ փակ է։ Լրիվ փակ է։ Փակ է այն իմաստով, որ եթե open source չի, հա, օրինակ Microsoft-ի C++-ի կոմպիլյատորը полностью փակ բան է, չես կարող իմանաս ինչ արուսակա պահել մեջ է։ Ինչ որ նա տեսական գրքով կոմպիլյատորների աշխատանքի հիման վրա կարող ասեն այս սրա նման գրել ենք, էլի, բայց մեջ կա լրիվ տենց լավ է, ես իմիջ կոդ լինի, էլի, հիմնականում տենց էլ նման։ Բայց բանը օրինակ G++-ը open source է, կարաս կոդերը բացես, նայես ընդդեմ ստրուկտուրաներ է պահում այդ ինֆորմացիան փոփոխականների եւ մնացածի համար, էլի։ Այդ որ ասում եմ կարաս, այդ նշանակում է, որ ես չեմ նայել, բայց դու կարաս։ Դա պրոստը տենց շատ ցավական մի նայեք, էլի տենց բաներին։ Ես լինեի ձեր տեղը, հա, որ այդքան ժամանակ ունենայի, դասից հետո կգնայի, կգնայի այդ կոդի մեջ կշփորեի, բան թե ուտենոց իսկական ինձ ինչն է դարքի։ Հաշոթի ես այս կփոխում։ Ժամանակ։ Հասկացալի է ժամանակ, հա։ Դա համատական եմ ասում։ Okay, հիմա տեսեք x-ին վերագրում եմ անգամ հավասար է 9, այսինքն ստացվում է x վերագրած x անգամ 9։ Կոմպիլյատորը ասում է անգամի համար ինչ պետք է անի։ Mal 9 ու x-ը։ Ով է x-ը։ Այսինքն կամ ասենք արի ու այստեղ է երևում էֆեկտը։ Հեսա փոխել եմ ավելի սիրուն ձև, համբերի, հա, այդ եմ ասում էլի։ Կամ մի անգամից բան անեմ, բայց լավ ինչ է։ Որոշ դեպքերում չես կարա ուղղակիորեն բան անես, հա, օրինակ չգիտեմ, այս հենց x վերագրած a + b բաժանած ինչ-որ կոմպլեքս արտահայտություն է, արդեն ստիպված ես ինչ-որ ժամանակավոր storage պահես քո այդ գործողությունը կատարելու համար, ժամանակավոր storage պահելու համար էլ ամենահարմար տարբերակը միակը չէ, ամենահարմար տարբերակը արդեն ռեգիստրներ օգտագործելն է, հետո ասում են
ընդհանուր օգտագործման ռեգիստրներ, հա։ Մարտիրոսյան քեզ հասկանալի է ամեն ինչ։ Շատ լավ է։ Հիմա հասանք այստեղ։ Այսինքն կանչում եմ ուրիշ ֆունկցիա հերիք չի մի հատ էլ այդ ֆունկցիային արգումենտ եմ փոխանցում։ Բայց x գոյություն չունի։ Ինչ անեմ ֆունկցիային փոխանցեմ հասցեն, որտեղ է գտնվում իմ x-ը, հա։ Չէ։ Փոխանցեմ արժեքը, հա, բայց այս չէ ու հա հարցին պատասխանից առաջ պետք է մոտենաք արդեն այն կետին, որ դու որպես ծրագրավորման լեզվի նախագծող ֆայլում ես, չէ, որ կարամ հասցենը փոխանցեմ։ Զուտ։ Բան, իդեալ որպես։ Հա, Տիգրան։ Այսինքն համեն կարամ։ Ո՞նց անեմ։ Ենթադրենք ավելի լավ է ծրագրավորին հնարավորություն տամ, ինձ ակնհայտորեն ասի, որ եթե ուզում հասցեն փոխանցի, թող հասցեն փոխանցի, եթե չի ասում, ես արժեքը փոխանցեմ, գլխացավանքից ազատվենք, այսինքն չգիտես որ անես, արա մի տարբերակով հնարավորություն տուր երկրորդ տարբերակը օգտագործելու, միշտ տենց է, դուք էլ որ ծրագիր գրեք, ինչ-որ մի նախագծման կետի որ կանգնեք, կամ սենց կարամ անեմ, կամ սենց կարամ անեմ, օրինակ կլաս ես նախագծում, 3 հատ property ունի, հա, ABC Կարս կոնստրուկտոր գրես default ու թողես, մնացածը set A, set B, set C։ Կարս կոնստրուկտոր գրես, որ 3 հատ արգումենտ է ստանում, ABC-ն էլ հետը ստանում, հա։ Քո ձեռնա, ես դինեի, տրամադրեի հնարավորություն, ABC-ով էլ construct անես օբյեկտը, մենակ A-ով է construct անես, մենակ AB-ով է construct անես, այսինքն այդ լրացուցիչ ճկունությունը, որ դու տալիս ես, նազելիվի ձևով չես տալիս։ Ուզում ես օգտագործի քեզ կոնտեքստում հարմար պարագաֆ, չես ուզում, պожалуйста, default կոնստրուկտորը կանչի set A, set B, set C, ոնց ուզես։ Միտքը հասկանալի ասացես։ Նույնը կոմպիլյատորն, նույնը լեզուն ստեղծողն է։ Ասում է կանչում ես ֆունկցիան, եթե ակնհայտ ոչ հիմա նշված չի, ապա փոխանցումը կատարվում է by արժեքով։ Փոխանցումը կատարվում է արժեքով։ Ինչ է նշանակում փոխանցումը կատարվում է արժեքով։ Դա նշանակում է, որ даже բաբուշկը знает, որ այստեղ i-ն որ վերագրեմ 99, այս x-ը չի փոխվելու։ Արժեքով փոխանցել է դա նշանակում։ Այսինքն դու փոխանցում ես ոչ թե x-ի գտնվելու տեղը, այլ կոպի ես անում, տալիս ես ան ինչ ուզում ես արա, կերեք իրան։ Էսի ուտելն է։ Ստեղ ինչ թվում է ոչ մի տիպի մոտներ հարց պետք է չառաջանա, էլի։ Նու կերեքը հանած։ Ոչ մի տիպի ուրիշ իմաստով հարց պետք է չառաջանա։ Value-ով փոխանցելը որն է։ Value-ով։ Հիմա ոնց կազմակերպել դա, եթե ցածր մակարդակի ինստրուկցիաներով չեմ կարող ասեմ call foo ու այսի տամ the word pointer ինչի մեջ stack-ի մեջ մի հատ the word ու այդ the word pointer-ը ESP-4 անենք push Այդ կոլանենք foo-ն ընդերից արդեն the word pointer-ը ESP-4-ով դուրս գանք մեր copy եղած արժեքի վրա գործան ապրես գնացել ես հարցազրույց հարցրին պատասխանիր շատ ուրախացան հիմա պատկերացրեք գնացել ես շատ բարդ ֆիրմա հա հայկի պատասխանը բոլորին դուր եկավ հասկանալի էր օքեյ մի հատ մանրամասն ինչ նկատի ունի շատ ճիշտ է ասում բայց մի հատ մանրամասն ինչ նկատի ունի ասում է քանի որ Վարդան ջան չես կարող այտենց փոխանցես մի հատ է push արա ստեքում այդ նույն արժեքը կոպի արա ֆունկցիան կանչի մեկ այս ֆունկցիան էլ որ գեներացնում ես թող pop անի այդ արժեքը հետո աշխատի всё արգումենտը ստացար ոչ մի խնդիր քեզ չկա հասկանալի է այսինքն push արա նույն արժեքը մոտավորապես եթե ոչ 100%-ով այսպես է push եմ անում նոր արժեք push եմ անում դվորդ պտրը ESP-4 այս արժեքը որպես double word 4 byte stack-ի մեջ մի հատ եմ գցում Copy էլի
հասցենան դե, հա։ ESP-ին ոչ կպել եմ, ոչ բան, սա օքեյ է, բայց ESP-ի արժեքը մեծացել է։ Ջոգիկ չէ միտքը։ Հիմա for-ի ներսում ես ափոփոխականից օգտվում եմ ինչ-որ մի ձև։ Հիմա հեշտ է դրանից օգտվելը, որովհետև ես գիտեմ, որ ան առաջին արգումենտն է։ Եթե երկու արգումենտ լիներ, երկրորդ արգումենտից օգտվեի, գիտեի, որ դա երկրորդ արգումենտն է։ Այսինքն այստեղ նորբությունը որն է, պատկերացեք for-ն ստանում է 3 արգումենտ։ A, B, C։ Փոխանցելուց փոխանցում ես արգումենտները, կարաս փոխանցես A, B, C, կարաս փոխանցես C, B, A, ճիշտ է։ Եթե դու A, B, C ես փոխանցել, դա քո կողմից ընդունված convention-ն է, մոտեցումը, Մարտիրոսյանը լսում է։ То есть դու քո ձեռն է դա որոշելը։ Դու որպես կոմպիլյատոր ստեղծող, որպես լեզու ստեղծող, կարաս ասես, որ եղբայրներ եւ քույրեր, այս ֆունկցիան որ կանչեք, իմացեք, որ ոչ թե ձախից աջ է փոխանցվելու, այլ աջից ձախ է փոխանցվելու, հա։ Եթե դա ինչ-որ մեկին կհետաքրքրի։ Բարձր մակարդակի կոդ գրողին դա հազվադեպ է հետաքրքիր, հազվադեպ։ Հետաքրքիր է մենակ այն կետերում, երբ որ դու գրում ես այսպես բան։ Ինչ-որ ֆունկցիա ես կանչե, որին տվել ես 4, տվել ես a + b ու տվել ես մի հատ բառ ֆունկցիայի կանչի վերադարձի արդյունքը։ Եթե քեզ ինչ-որ իմաստով պետք է գարանտիա ունենալ, որ a + b-ն ավելի շուտ, քան բառ ֆունկցիայի կանչը, ապա քեզ արդեն հետաքրքիր արգումենտների փոխանցման հերթականությունը սենց է, թե չէ։ Հա, որովհետև եթե հակառակ լիներ, նշանակում է բառ ֆունկցիան կկանչվեր, նոր a + b-ն կարվեր։ Դա լոգիկայի մեջ քո կոդի լոգիկայի շրջանակներում ինչ-որ կարևոր դեր խաղացող կետ է։ Հասկանում եմ խոսում, չէ՞ շատ փիլիսոփայական ելևէջներ չի գնում։ Այս սա պետք է որ այսը տանում եմ մի շատ հետաքրքիր կետ։ Հասկանում չի։ Հա, գլխով արի ինձ թվաց։ Okay։ Հիմա վերադառնամ այս կետին։ Այսինքն եթե ֆունկցիան ստանում է a, b, c, նշանակում է push եմ անում a-ն, push եմ անում b-ն, push եմ անում c-ն ու foo-ից եթե ես ուզենամ արգումենտին հղվեմ, ոնց որ այստեղ a-ին հղվել է, ինչ-որ a անգամ 2 է հաշվում։ Եթե ուզենամ ես a-ին հղվեմ, դա արդեն գիտեմ, որ առաջի push արածն է։ Եթե ուզենամ b-ին հղվեմ, գիտեմ, որ երկրորդ push արածն է։ То есть ESP-ն foo ֆունկցիայում ցույց է տալի ինչ-որ մի կետի, հանած 4 վերջի արգումենտն է, հանած 8 մեջտեղի արգումենտն է, հանած 12 առաջի արգումենտն է, եթե 3 արգումենտ ենք ստանում։ Հասկանալի եմ խոսում։ Նարեկ, շատ լավ։ Հիմա եթե մոռացեք, ահա, ու վերադառնամ ենք ասացին։ Փոխանցում ես ֆունկցիային, հա, ինչ-որ մի հատ բան։ Ստեքում push արեցի, ֆունկցիան թող կարդա։ Հիմա գնացել շատ մի հատ լուրջ ֆիրմա, շատ բարդ հարցազրույցի Senior Plus, հա, այտենց հարց եմ տալի։ Senior Plus հարցազրույցի հարց։ Ով պատասխանես խելքի կտոր, բան, կարակել չսովորեք, մի անգամ իսկ գործի բան, տենց էլի։ Ինչ պոտենցիալ խնդիր կար առաջանա, հա։ Սենց մի քիչ լայն որ մտածում ես։ Ճիշտ է ընտրած այդ մոտեցումը, թե չէ։ Այո։ Որովհետև այտենց դու կարողանաս այդ ֆունկցիայի միջից մտնես այս main-ի local տիրույթ սիրուն բան չի։ Դե լյուբոյից է կարաս անես։ Ճիշտ է։ Չէ։ Այդ կոդ գեներացնող դու ես, էլի։ Այսինքն դեռ սեկցիաների պատճառ կարան էլի կազմել։ Ինչ սեկցիա։ Հիմա խոսքի data section-ում ասում ենք մենակ global տիրույթի փոփոխականներն են, բայց հիմա եթե մենք sense push փոփոխ ենք անում, կարան դուրս գանք համ любой local տիրույթ մտնես, global-ը մտնես։ Այտենց իրականում բան է, մի քիչ էժան կռուտի տեսամ, որովհետև любой շրջանակներում նույն C++-ի դաժե շրջանակներում կարաս ցուցիչ հայտարարես, իրան վերագրես այսպես բան։ Int աստանիշ p վերագրած reinterpret cast ոչ չէ որ sense կիսատ գրեցի 0x 201 Прямо դիմես այդ ուզածը հասցրով, հա։
Այսինքն դա ինձ չի որ քեզ գերասված կոդի շրջանակներում դու թույլ ես տալիս security խնդիր։ Այդ կոդը բարձր մակարդակում է կարաս թույլ տաս։ Հա, այսինքն հայտարարել ես այս main ֆունկցիայում, x փոփոխականն է կանչվել կամ f ֆունկցիայում։ Հայտարարում ես int աստղանիշ p վերագրած հասցե a, կարամ։ Չէ, կարամ։ Հիմա գրում եմ աստղանիշ p -2 վերագրած 7։ То есть թերությունը միշտ կարա լինի։ Ուրիշ պատասխան տուր։ Այդ խնդիրը, որին կարաս հանդիպես ցանկացած կետում, այսինքն տեսականորեն։ Արգումենտների քանակի լիմիտ չունես, հա։ Ֆունկցիան ունեցավ 200 արգումենտ, пожалуйста, push 200 push արինք, ֆունկցիան օգտագործելուց pop, Մարտիրոսյան բան ուներ ասել։ Հա, ինչի դասա։ Ֆունկցիան կանչել ենք, հա, push ենք արել ու ֆունկցիան բրծել է, այսինքն push արածը չի մաքրվում, չէ։ Մաքրվում է հենց այդ։ Այսինքն դու որ մտավ foo կամ նույն main-ում ես, դու որ push արեցիր, չէ՞, մի հատ արժեք x-ի համար։ Ֆունկցիայի վերջում դու նա պետք է pop անես, որովհետև քեզ կարևոր է մի հատ բանը քեզ կարևոր։ Ֆունկցիա մտնելուց, ֆունկցիա դուրս գալուց, ESP-ի արժեքը ինչ ստացել ես, այդպես պետք է տաս։ Ստեկի ցուցիչը որտեղ վերցրել ես, այդտեղ պետք է թողնես։ Կներես։ Что? Return value-ի պահով ես ասում։ Շատ ճիշտ է, դրան կանադառնանք։ Լսում եմ։ Այդ երկուսը ինչ որտեղ վերցնենք պահենք, հենց այդ հասցեի վրա ամեն գործողությունը անենք, այդ օրիգինալի վրա, հենց ֆունկցիա։ Ինչի վրա։ Հենց այդ նույն հասցեն, այդ երկուսը։ Չէ, O-ով բառ ասիր։ Օրիգինալ ասի։ Օրիգինալ։ Հա, օքեյ։ Դրա նույնի վրա փոփոխություն անենք, վերջում երբ որ ֆունկցիան ավարտվում է, ավարտված տեղը, որտեղ որ երկուսը պահել էինք, այդ վերագրենք իր տեղը։ Կարաս։ Բայց միտքը չհասկացա։ Ոնց որ նա temp-ի Դու ո՞ր հարցին ես պատասխանում, հələ ասա։ Չէ, որ ավելի լավ չի լինի այդ process-ով անենք, քան Փոխանցել է, արժեք փոխանցելու մասին է խոսքը։ Չէ, հենց որ ընդդեմ մենք push արեցինք, չէ, վերջի կետը։ Դրա տեղը, հա, եթե այնց անենք ավելի լավ չի լինի, երբ որ երկուսի արժեքը ուրիշ տեղ պահենք։ Ուրիշ տեղ որտեղ։ Ուրիշ տեղ որտեղ։ Ընդհանուր օգտագործում եք այդ push արը։ Ինչ որ ռեգիստրում։ Հա, ինչ որտեղ, հա, պահենք։ Որ այդ շեշտի էլի, նայ շատ տոճեշնի ենք խոսում արդեն։ Ինչ որ միտեղ որտեղ ռեգիստրում։ Okay։ Համաձայն եմ։ Խնդիր չկա։ То есть սա տարբերակ մեկն է։ Ուզում եմ foo ֆունկցիան կանչել, մինչև foo ֆունկցիա կանչելը, մինչև foo ֆունկցիա կանչելը push եմ անում stack-ում այն արգումենտը, որ այդ ֆունկցիան պետք է ստանա։ Տարբերակ 1։ Տարբերակ 2 այդ արժեքը ինչ որ ռեգիստրում պահում եմ, այս է։ Yani սրա տեղը այս կոդն եմ գրում, ասում եմ move ինչ որ ռեգիստրում, EAX-ը, EBX-ը, տոլնի EBX։ Այս արժեքը։ Մել չգրեմ, էլի, շատ պրիմիտիվ կլինի։ Հասկանալի է, հա, համբերի, չեմ գործել։ Այսինքն stack-ում էի պահում, ֆունկցիան կանչում էի, ֆունկցիան stack-ից կարդում էր այդ արգումենտը, հիմա ռեգիստրում եմ պահում, ֆունկցիան կանչում եմ, բայց պետք է ֆունկցիան ռեգիստրից կարդա այդ արժեքը։ Որը որ օգտվում է դրանից։ Ինքը անգամ երկուս անում։ Այ արժեքը բազմապատկած երկու, այ արժեքը որտեղ է, ռեգիստրում եմ օգտվի, հա։ Okay։ Այսի լավ հուշում է այն իմ հարցին, որ ուզենաս պատասխանես, էլի, հա։ Այսինքն երկու տարբերակ արդեն գոյություն ունեցավ ֆունկցիային արգումենտ փոխանցելու։ Stack, register, լսում եմ։ Բայց ուշի երկու խնդիր մտածեցի, որ մեկը մենք չենք կարող հասկանալ, թե ոնց որ որը կարող մի 10 push լինի, այն 5-րդ push-ը ցին ենք ուզում փոխանցենք foo-ի մեջ, ոնց որ
Ինչքան ESP մինուս անենք ուսնենք։ Չէ, դա հիմար մոտեցում է։ Այդ հիմար մոտեցում։ Համբերի, բա հարցիդ պատասխանեմ նոր, կարող է դրա վրա հիմնվում է քո հաջորդ տուֆտը հարցը։ Նայ, int x, int y, int z, int k, int եսիմ ինչ։ Ցանկացած կետում z-ին որ դիմես, դու որպես կոմպիլյատոր նայում ես ինչ հերթականությամբ է գնում։ Դա շատ կարևոր է քեզ։ Z-ը հայտարարվել է խոսքի y-ից հետո, չէ՞։ Y-ը հայտարարվել է x-ից հետո։ Ջոգի, դու գիտես, թե ESP մինուս ինչքան պետք է անես, Z-ի տեղը ինչ փոխես։ Всё, շատ լավ է։ Շարունակի։ Մեկ էլ մյուսներ, որ C++-ում որ ֆունկցիան գիտում, ասում են ֆունկցիայի կանչը, դա ֆունկցիան որ կանչվում է, տարածքը առանձնացվում է արգումենտների համար, այսինքն այստեղ call foo-ից հետո պետք է տեղի ունենա push-ը, որտեղ։ Չէ։ Համաձայն եմ քո հետ, բայց այդ արգումենտ փոխանցողը կանչողն է ֆունկցիային։ Ջոգի, ֆունկցիան մենակ ֆունկցիան վստահ է, որ եթե ինքը կանչվավ, ինքը արխային կարա ստեյքի վերջ երկու արժեքը կարտան, եթե երկու հատ արգումենտ է ստանում, էլի։ Ստեյքի վերջ երկու արժեքը կարտա, որովհետև իրան չեն կարող առանց արգումենտ կանչեն։ Ջոգի, ֆունկցիան push արեց ինքը իր տեղը, բայց այդ արժեքը ով պետք է մեջը դնի։ Չի թե տված արժեքը։ Դա տված է։ Չէ, նկատի ունեմ, եթե դու push ես արել, ֆուն կանչել ես, ու ասել ես էսա քո ստեյքի ցուցիչը։ Նշանակում է ինքը մինուս, քանի հատ արգումենտ որ ստանում է, այդ չափով էլ կարա կարդա, էլի, գարանտիա ունի ինքը։ Հասկանալի է այդ բա։ Okay։ Այսինքն ֆունկցիան կանչողը պետք է push անի, որովհետև դու արժեք ես փոխանցում իրան։ Հա? Ֆունկցիան իր ներսում չի push անում։ Կարեն։ Ես գիտեմ, որ բոլորը մեծամասնություն է, էլի, ճնշող մեծամասնություն է։ Մտքի մեջ ինչ-որ մի տես մոդել ունի ձեր ապագա կամ ձեր ֆանտաստիկ կերպարի մասին, որ խոսքի աշխարհն եք փրկում, տերորիստների եք սպանում, դրոն եք հայտնագործում եւ այլն։ Ոբշեմ։ Հիմա իսկ վախտա է ցույց տալու էլի, լավ հարց եմ տվել, պիտի պատասխանեք, այո, կորյուն։ Վախային ասա, շփվում ենք մենք։ Memory link չի, որ քո Ինչ։ memory link։ Link։ Բանը լինի, ոնց բացա դրա։ Դատարկ ավելի տեղ մնա, էլի։ Չէ, հենց դա չի մնա։ Ինչի, որովհետև ճիշտ է, ես կիսատ եմ գրել, հիմնական ֆանտազիայի վրա թույսը թողեցի։ Բայց նայ, դու push ես արել, ինչ որ արժեք։ Ֆուն կանչեցիր, հա? Ֆուն որ ստեյից օգտվավ, ֆուն գարանտիա է տալի, որ ինքը pop կանի դա։ Կհանի այդ։ ESP-ին տեղի իմանում, այսինքն Միանշանակ, pop գործողության տակ թաքնված է այն, որ դու ESP-ից հանես արժեքը, հա? Դες ESP-ին առաջ տեղ ցույց տալի, pop-ի տակ հասկանում ենք սենց։ Okay, այսինքն leak որպես այդպեսին չես ունենա։ Կներես։ Ինքը առանց ձեր հարցը տվեց էլի, այո։ Հարցը, ուզում եմ ասել, բաղ դասում ես stack frame-ի բանը, Ինչով։ Նախապես ինքը բանն է, մինչև կանչել։ Իրականում էական չի, բայց դա քո վերջի ոնց որ լակմուսովի լիստն է։ Այսինքն ուզես կարաս reset անես մինչև բանը, frame-ի սկիզբը, հա։ Էֆեկտը հենց դա։ Դրա համար միշտ առաջին ինստրուկցիան լինում է move RSP։ Ստեկանա խնդիրը առաջանում որ for-ի մեջ օգտագործի x անգամ երկուս, ակից հետո int x հայտարարի։ Այդ բանը կարենք արդեն Մի հատ ավելի հստակ ասա, արդեն դուրս չեկավ։ X անգամ երկու լամատանի։ Որտեղ։ For-ի մեջ։ Այստեղ։ X չկա բայց։ Հա, բայց գլոբալում կա։ Գլոբալում չկա, main-ում է։ Main-ում Ով ասեց։ Դու նոր ես գալիս C++-ի դասերին։ Թենետ արեց։ Լավներ։ Սպասի։ Դիալոգը չեմ վերջացել։ Քեզ է պետք է հետաքրքիր լինի, ես մարդը վատ բան ասում։ Main-ում հայտարարված փոփոխականը հասանելի չի ստեղ։ Հա? Հա, իհարկե, եթե global scope-ում լինի, կգտնի։ Եթե դու, ես կառախցնել։ Եթե դու այս scope-ում ես խոսում բարձր մակարդակի, local scope հայտարարված x-ը ստե տեսանելի չի։ Ուրիշ է x-ի արժեքը ունես for-ի ներսում, որովհետև փոխանցում ես, հա։ Եթե այս scope-ում ես խոսում, հա կա ասելի մուխլյոժ անես ESP--37 անես,
ինչ-որ մի հատ ուրիշ ֆունկցիայի տիրույթից արժեք վերցնես կամ փոխես բան։ Բայց այդ մուխլյոժ է, էլի, այս կոնտեքստում իմաստ չունի։ Այդ նույն մուխլյոժը էլի եմ ասում, ստե կարաս անես։ Okay։ Այդ չէ, էլի լոկալ եք մտածում, եթե արգումենտ լինի սկզբնարժեք հավաս, բլա բլա բլա, ախր գեներացնող կոդը դու ես։ Այո։ Հա։ Ինքը push-ը անում է main-ի մեջ, չէ։ Հա։ Հետո նոր կանչում է fun։ Հա։ Այդ fun-ի մեջ ինչ-որ push արեց, fun բրցնելու ժամանակ ջնջվում է։ Պետք է pop անի fun։ Հա, pop արեց։ Okay։ Բրցա fun, ինքսա pop արեց ման։ Okay։ Բայց իդոքում այդ main-ի մեջ կանչած push-ը չի մաքրվում։ Ինչ գիտես։ Main-ի մեջ push ես արել, fun-ի մեջ pop ես արել։ Միտեղ ես push pop անում։ Main-ը չի բրցել, չէ, որ push-ը։ Չի բրցել main-ը։ Դու վերցնում ես մի հատ աման, էսա, օպերատորը նկարում ամանը, այսինց աման ես վերցնում, տես զիբիլը ես մեջը դնում եմ, տալիս եմ քեզ, ասեմ, պես կարոք են չմորթես, քո մասով վերցրա, խնդրում եմ օրինակի համար, վերցրեց մեջից, վերցրա մեջից այդ զիբիլը, փոփ արեց, ես իմ կարոք եմ մնաց, ախպեր, ճոգիր, դու միտեղ ես push pop անում, եթե ես եմ push արել, ուրիշն է pop արել, կարոք են մնաց իրա մինչև է տեղած արժեքներով, մեկա չօգնեց, բայց ինչ? Բայց որ ֆունկցիան չի բրցել, ոնց է pop-ը։ Ինչ պարտադիր է ֆունկցիան պրսնի նոր pop լինի, դա ընդհանրապես ինստրուկցիա է, ուրա կավիճը։ Ընդհանրապես ինստրուկցիա է, լյուբոյ կետում, ըստ քեզ, օրինակ essence, օրինակ, essence, if բլոկ բացին, բլոկ փակին, int a, այս an բլոկից դուրս հասանելի չի, իրավունք չունեմ ես pop անեմ if-ի ներսում, push անեմ pop անեմ։ Main-ի մեջ միջև fun կանչվելը push է, չէ։ Այո։ Պիտի main-ը բրցնի, որ pop-ը նիսա։ Ոչ։ Հարգելիս նայի, դու ասում ես main-ի մեջ push եղավ, ինչ է push եղավ, սա։ Չէ, fun կանչեցի։ Սպասի։ Այդ փոխանցած արգումենտը։ Ահա, pop արեց fun, ճիշտ է։ Fun իրա մեջ pop արեց։ Դու պրոս չեք թողում ես կոդը միջև աշգրեմ։ Fun pop արեց այն, ինչը push էր արել main-ը իրա համար։ Հա, main-ի push արածները մնացել է main-ին ոչ մեկ չի մեղադրել։ Ա ուրիշ բան, եթե ես տեղ սխալ կոդ գրեմ, pop 3 հատ գրեմ, բայց մի հատ պիտի գրեի։ Կարող են, մի հատ է հիշի։ Մեջը մի բան դրի տվի, այդ մի բանը վերցրեց, հա ուրիշ այնքը գողանա, ես կարող են ստենամ դատակ ասեն վտֆ, բայց էդի բան չի, տարբերություն չի տալ էլ, այո, կորին դու ես, ասա, փոխանցում են ինչ-որ մի բան, մենք ցածր լեզով կարանք այնց if գրենք, որ հասկանանք pushback-ինքը հասցե ուզում pushback-ինի, թե pushback չէ, push ուղղակի, չէ, չնկա, հասցելնի, թե բայց դեպքում մեկ խնդիր չի տալի մենք։ Չէ, խնդիր չի տալի, որովհետև դու որպես կոմպիլյատոր գեներացնում ես եւ սրա կոդը, եւ սրա կոդը։ Եթե սա փոխանցել ես հասցեով, նշանակում է, թե հատուկ ձևով արգումենտը նշած է, որ ռեֆերենս է կամ ցուցիչ։ Հետևաբար ցանկացած բան, որ իր հետ աշխատես, աշխատել ես ցուցիչի հետ։ Կարա ինքը անունը գա համ value-ով, Ապրես։ համ կարա խոսքի տոնը։ Ապրես, այսինքն սպეციფիկա։ Ահա, այսինքն ապրես, շատ ճիշտ է։ Այսինքն կարանք մենք 4 հատ կոդի օրինակ բերենք, ասենք այս դեպքում գեներացում ես ասեմբլերական կոդը, այս դեպքում գեներացում ես ասեմբլերական կոդը։ Ջոգիր, այսինքն կախված արգումենտի տեսակից, կախված փոխանցվող արժեքից գեներացվող կոդը տարբեր է։ Դա բավարար է, բայց ինքը տարբերա չի նշանակում, որ ծրագրի աշխատանքի ընթացքում է փոխվում։ Չէ, կոմպիլյացիայի ժամանակ սա հստակ է։ By value ես փոխանցում, by reference ես փոխանցում, literal ես փոխանցել, արժեք ես փոխանցել, որովհետև այդ literal-ը ինստրուկցիայի մաս է, այո։ Վարդին մենք եթե ունենենք մի 3 հատ օբյեկտային ֆայլ, որոնց մեկն ունենա data section, այսինքն մի հատիկ գոնե փոփոխական։ Այդ օբյեկտային ֆայլերը խփենք իրար, բայց մենք այն մի ֆայլից արդեն ոնց որ push անենք այն մի ֆայլի data section-ի ինչ-որ տվյալ լստել։ Ուզենանք push անենք։ Այդ է խնդիր չի առաջացնի։ Բայց կարանք, չէ՞։ Բայց ոնց կարանք։ Շատ հանգիստ է, փոփոխականը
Այդ փոփոխական գլոբալ փոփոխական է։ Դե ում հասանելի անդել։ Անդե հասանելի է։ Դե փուշարա որտե ուզի։ Հասեն ուտել է։ Բաստե որտե ուզի գիտես հասեն։ Ստե չգիտես։ Ստե փուշես կանչե, ասես իշ փուշ որ եղավ, որտեղ որ եղավ։ Դրա վերջինից հանի 4 դիմի դրան է տա սաղ էֆեկտը։ Այսինքն դու աշկերտ փակ, ասեն շոշափելով, հա տարածք ես տեսնում։ Ջեբից թանում ես, ինչ-որ բան դնում ես այդ տարածքի մեջ։ Դու չես տեսնում ինչև այդ քանի հոգի է իր ջեբերի ինչերը դրել իր մեջ, հա։ Դրեցի այդ տարածքի մեջ, քեզ այդ արքի չի որտեղից է սկսում։ Քեզ տվել են այստեղ, այսպես։ Այսպես աշկերտ փակել են որ պատկերացնեմ, էլի։ Այսինքն տարածքը տվել են, ասեն այստեղից տեղադրի։ Ինչ-որ մեկը կարոպկեն բռնեք այնել է, մեծ կարոպկեն։ Ձեռը ցես բերում, ասում այստեղից սկսի օգտագործելը։ Ես այսպես ձեռս դնում եմ այդ կարոպկի վրա, հերթական վեշը դնում եմ ստե, ձեռս բերում եմ էսյան, հերթական վեշը դնում եմ ստե, ձեռս բերում եմ էսյան։ Ես գիտեմ, չէ՞ քանի հատ եմ դրել։ Ավել չեմ էթա վերցնեմ։ Կարող վերցնեմ, հա։ Ոչ մեկ էլ ձեռս չի խփի, բայց ամեն դեպքում էլի։ Այդ արքի է, հա։ Իլյուստրատիվ, չէ՞։ Ոչ ոք չի օգնում։ Ուրեմն որ սյուժեն առանց չի։ Այս սցենարը, բայց չեք թվում կոդը գրեմ։ Այո։ Չի ասենք ուրիշների հարցերը են պատասխանում։ Ես բանն արտադրել, կոդի երբ որ ասում դերականի գեներացիան մեկը նշում են որ ֆունկցիան ուրիշ կանոններով իրականացրել, կամ չի կատարել, էլի։ Իրականում չէ, խնդիր չի առաջանա։ Պրոստը դուրս եկավ, ուզում եմ պազաշկա անեմ, էլի, հա։ Դե չի ասել կարող ժամանակ չտաքսում։ Խի է, սաղորը մեր դեմը չի։ Իսկ այդ արդյոք հենց Նկա դասից հետո ելնել եք վերել գործ անեք, էլի ստե չեք սաղոր։ Աջան։ Ուրիշ թրեդով տիպա, ասենք կամպիլատորը կոդը գեներացնում է։ Հենց այդ այլ այդ ուրիշ թրեդ հասկացությունը ասեմբլերական կոդի տեսանկյունից չի երևում, որ ինչ-որ խնդիր տա։ Դու ուրիշ թրեդի տակ հասկացի ուրիշ EIP։ Ուրիշ ստեյտս Ապրես, իրար չեն խանգարում, էլի։ Ու ֆունկցիան սա է կանչում, թե ֆունկցիան սա է կանչում, բալիբոմը մի հատ սրա push համար պետք է անես, մի հատ սրա push անես։ Դրա համար խնդիր չի առաջանում, պրոստը դուրս եկավ դրա համար support եմ անում, էլի։ Ոչ։ Իսկ դրեք ինչ հարցեր։ Այ ես չեմ հիշում հարցը ճիշտ ասած։ Ինչ խնդիր կա առաջանա ֆունկցիային արգումենտ փոխանցելուց։ Что? Ոչինչ։ Բա պատկերացեք գնացել եք հարցազրույցի հարց են տալի։ Ասա չգիտեմ։ Չեմ ֆայմում, ուղղակի չի աշխատում։ Տարբերակ չեմ կարող առաջարկեմ։ Բայց ընդունեք իսկ գործը 500,000-ով։ Լրվել եք սաղատ։ Ուրիշ վաղ որ ձեր ուղեղների մեջ մտածում եմ ամեն մարդ իր մասին ինչա մտածում, լուրջ տպեր եք տենց։ Սա գրիմ խզարիմ ես դառնալու եմ թունդեմ։ Հա, որ ֆունկցիան կանչում ես ոնց ուզում ես արա, մեկը իրան հասցրեց փոխանցում։ Ասենք temporary թե ինչ, դա հասցրել, չէ՞ գնում։ Չեմ խոսում քո հետ էլ, всё։ Շարունակ։ Չէ, տենց չի։ Այդպես չի։ Արժեք ես փոխանցում դու։ Հիմա այստեղ չէի տալիս բազմապատկելուց նշում էիր հասցեն, ասում այո, այո։ Հիմա էլ ընդ որ փոխանցումս չես տալի այդ հասցեն, որիկը տենա այդ հասցեն, ինչի է դենք աշխատում։ Չէ։ Ես push եմ անում արժեք։ Push ես անում ստեյքի մի։ Հա, ինքը այդ ստեյքի հասցեից է օգտվում, որ այդ աշխատի։ Բայց ես արժեք եմ իրան տվել, ես հասցե չեմ տվել։ Հասցե կտայի, եթե ես ասեի, որ իրան ոչ թե push եմ անում, այլ push եմ անում իր հասցեն, այսինքն ոչ թե այսպես push անեի, այսպես push անեի, այսպես։ Պրոստը գրեի push ESP-4, yəni որտեղ է գտնվում է փոխանցեի։ Բայց ես չեմ որտեղ է գտնվում, ես ասել եմ որտեղ է գտնվում այդ արժեքը push արա ստեյքի մեջ, այսինքն ռեալ, եթե մեջը գրած է 49, ամբողջ 49 կոպի է լինում։ Այո։ Եթե ֆունկցիան ստանա մեծ արգումենտ, որը խոսքում չի կամ բան չի,
Ինչքան որ պետք է, ինչքան որ պետք է, եթե ունես ստրուկտուրա կետ S կետ H, S կետ name, ստրուկտուրայի հայտարարությանը կոմպիլյատորը նայում է, H-ը որ դիրքում է, առաջին սլոտը, երկրորդ սլոտը, երրորդ թե չորրորդ, առաջին սլոտը, նշանակում է S-ը որտեղ որ տասկը զբաղեցնում, այդ տասկից սկսած H-ի չափով, int-ը եւ այլ, այսինքն вообще խնդիր չկա, մի հատ էս մեծ ստրուկտուրա է ստալի։ Լավ, ինչեր է, ես այդ հարցի պատասխանը կստանաք, անկախ ձեզանից։ Push արեցի x-ի արժեքը, անգամ 9 արել է, չէ՞։ Push արեցի x-ի արժեքը, որպեսզի ֆունկցիան կանչեմ։ Ֆունկցիան կանչեցի։ Ֆունկցիան կանչելը ինչ է նշանակում։ Նշանակում է աշխատում է, սկսեց արդեն աշխատելը։ Ինչ է անում ստե, տեսեք։ Return-ը անելու անգամ երկուսը։ An, ով է an։ ESP առանձին push արած բան չի։ Չէ, ինձ է դա, երկու հատ push ես անում, մինչև ֆունկցիան կանչելն ես push անում։ Այս որտեղից ես փոխանցել այդ արժեքը։ Չէ, ֆուն կանչել եմ, x-ը փոխանցել եմ։ Մինչև այսա հայտնի չլինի, ֆուն չի կանչվի, հա։ Դու այս push-ը ստե եմ անում այս կետում։ Նոր ֆունկցիան կանչում եմ, ասում եմ, այ հիմա աշխատի, push արածա, գարանտիա տալիս եմ։ Հիմա այս ֆուն ասում է, որ ես գարանտիա ունեմ, որ ESP -4-ը դաափոփոխականն է։ Էսի հասկանիշ չի։ Միանգամից, առանց push-ի, առանց pop-ի, հա։ Կարա pop անի, խնդիր չկա։ Հա, пожалуйста։ Ասում եմ pop EAX։ Գիտեք ինչ արեցի։ Stack-ում վերջի push արած արժեքը հանեցի հերիք չի, դա էլ գցեցի EAX-ի մեջ։ Ինչի գցեցի, որ ձեր հետ գործողություն անեմ։ Այսինքն սա ոսկե կանոնը չի։ Կախված ինչ մարմին է, ինչ իրականացում է, join-ing ամենաօպտիմալ կոդը է սա, pop անենք այդ արժեքը EAX-ի մեջ, բարձր։ Ու EAX-ը օգտագործեմ արդեն։ Հիմա ես կարամ ասեմ multiply արա EAX-ը 2-ով։ EAX-ի արժեքը երկու անգամ բարձրացրեցի, շատացրեցի։ Այս EAX-ը չակերտավոր իմ temp-ն է, էլի, հա? Չակերտավոր, հələ իրական temp-ին հասնելու եմ։ Այ անա, այ տեղը օգտագործել եմ register ինչ-որ։ Okay? Սա նույնն է, որ ասեի Իզուր ջնջեցի, կողլ կարայի գրեի, այսենց։ Սա նույնն է, որ ասեի որ ասեի move արա EAX-ի մեջ դվոր պտրը ESP -4 Այս ստորակետ պեչ հետո սա բարա ESP 4 Yani ESP արժեքը վերականգնի իր հին տեղը Այսա, այս միատիկ փոփը, այսա Չեք կործրեց, չէ թելը Շատ լավ է Multiply արա EAX2-ով անգամ երկուսն է, հիմա պետք է return անեմ դա։ Այսինքն նույն խնդիրն է գալիս։ То есть return անել մի հատ հրաման կա ret։ Այսքան բան։ Բայց այդ ret արժեք եմ ուզում հետը փոխանցեմ։ Պետք է այդ արժեքը մի տեղ պահեմ, որպեսզի փոխանցեմ։ Այ ստեղ push եմ անում։ Push EAX։ Այսինքն եթե ունեմ return արվող value Ֆունկցիան եթե ինչ-որ բան է վերադարձնում, ֆունկցիան մեռնելու է այսա, հա? Push անում, stack-ում նոր մեռնում է։ Ով որ այդ ֆունկցիան կանչել է, գիտի, որ այդ ֆունկցիան վերադարձնում արժեք, որտեղից գիտի, strict typed language է, այսինքն հստակ է ամեն ինչ, որ ֆունկցիան վերադարձնում արժեք, պետք է մի տեղ պահվի։ Կա ուզում ես օգտվի, ուզում ես մի օգտվի։ Օգտվելն էլ արդեն սրանից է, եթե ես կարող գրեմ x-ի վերագրի սա, կամ չգրեմ։ Իրական չի, մի հատ move ավելանալու կամ պակասելու։ Push արեցի EAX-ը, ret արեցի։ Հիմա այս call through-ից հետո main-ն է պատասխանատու էդի pop անելու համար։ Այսինքն եթե դու գրել ես
x-ին վերագրի էդի, move-ը անում x-ի մեջ, մի քիչ էլ դվորը մովորը չեմ գրել էլի, ու հետո ասում է pop արա, ճոգում ենք, չէ, վան, բայց այս նույն արտահայտությունը, հենա գրում եմ pop x-ի մեջ, yəni pop արա մի անգամից x-ի մեջ, էլի, եթե սենց բան կա, եթե չկա, է պրոստը pop արա, не нужен нам բան, արժեք պետք չի, իգնոր արեցինք էլի, այսինքն այս call-through pop հետ զույգը temporary փոփոխական սարքել ջնջելն է, էլի։ Temporary փոփոխականը տգետը սարքեց, ֆուն տգետը էլի այս դեպքում։ Մենք ստե ջնջեցինք այդ temporary-ն, էլի։ Հիմա կոմպիլյատորի օպտիմիզացիան ստե որտեղ է կայանում, արտահայտություն սխալ է։ Կոմպիլյատորի օպտիմիզացիան այնա, որ դու չես օգտագործել այդ արժեքը։ Ինչի ես այս փոփը անեմ։ Ու չի օգտագործել այս արժեքը, ինչի ես այս push-ը անեմ։ Ճոգիր։ Բայց ինստրուկցիա չի կարա փոխի, որովհետև ստեղ հաջորդ տողում այդ ֆունկցիոնից կարող ես ստեղ օգտագործես, հա։ Այսինքն կոմպիլյատորի օպտիմիզացիան էլ այնա, որ կարող ես արդյոք մի դեպքում ուրիշ ֆունկցիա սարքել, մյուս դեպքում ուրիշ լիքը գործ անում ստեղ լիքը։ Այդ սա հավես է դա։ Բայց եթե ոչ մի տեղ չի կանչե արժեքը չի օգտագործել, կոդը փոխեմ։ Այս սա այն փուլն է, այս հիմա հենց նոր որ պատմեցի։ Սա որ փուլն է, 6-րդ, տոլի 5-րդ փուլն էր։ Այսինքն lexical analysis, syntax, semantic intermediate code, optimization, սա չի։ Code generation, optimization, նոր վերջնական մեքենայական կոդ, այդ վերջի optimization-ն է, այսինքն այս մեքենայական կոդն էլ կարա օպտիմիզացիա անի, հա։ Որովհետև ստե չի երևում ինչ կարելի է օպտիմիզացիա անել, ստե երևում է արդեն, բայց մի հատ ինստրուկցիա ավել պակաս։ Push EAX թողը։ Հասկանա, չէ՞։ Ահա, յանատեպի ֆունկցիա անցենք էլի։ Սկիր մեկ պատ փոփգը։ Պատմել ընթացքում։ Էլի ֆուն պետք է անցենք, բայց մինչև այդ ֆունկցիան արգումենտ է պետք փոխանցել։ Ինչ արգումենտ։ 7-ը։ Push դվորը 7։ Ապրես։ Ոչ չէ որ սենց է։ Ահա։ Ու call-for։ Call-for, բայց ֆուն վերադարձում արժեք, որ ես չեմ օգտագործում, pop։ Main հայտարարել էր x, չէ՞։ Պրծա։ Main-ը վերադարձում արժեք, ես էպտի գրեի, push 0, նոր red հանը, էլի։ Գաղափարապես հասկանա, չէ՞։ Հիմա շրջություն, հարցի տնդ, պատասխանը վերջապես։ Literal տարածք չունի, հասցե չունի։ Սրա կատարման արդյունքում զբաղացրած տարածք, որը փոփոխականի տարածքն է, x փոփոխականի տարածք, այսինքն սա պետք է կատարվի, նոր x-ը հայտնի դառնա։ Ցանկացած տեղ, երբ որ ես գրեմ այսպես բան, ցանկացած տեղը x-ից հայտարարությունից հետո, էլի։ Int աստղանիշ p p-ի համար պետք է push անի տարածք։ Գրեմ p-ին վերագրի հասցե x։ Ինչ պետք է անի, պետք է move անի, լավ եկեք մի քիչ սիրուն գրեմ, որ շատ տգեղ չստացվի, այսի մաքրեմ, այսի մեզ պետք չի։ Առաջի տողը push-ը 2 արեց բանի համար, x-ի համար, ու պատկերացրեք անմիջապես հաջորդ տողում ցուցիչ եմ հայտարարել։ Դա push արեց պրոստը։ 4 բայթանոց արժեք, էլի push դվոր 0, ինչ ուզես կարող գրեք garbage։ Ու p-ին վերագրել է հասցե x։ Սա նշանակում է ինչ, նշանակում է move արա ESP-4-ի մեջ։ Ինչը։ Բանը ESP-8։ Առանց սրա, բայց։ Տեղ ընկավ, չէ։ Այսինքն որտեղից է սկսվում այս առաջի փոփոխականը, ESP-8, xi-8, որովհետև push անելուց հետո մի հատ ցուցիչ եմ push արել։ ESP-8-ից է սկսվում, բայց իր արժեքը պետք չի ինձ, իր հասցեն է պետք ինձ։ Հիմա ցանկացած տեղ եթե ես գրեմ աստղանիշ p-ին վերագրի 9,
То есть ուզում եմ P-ի մեջ գտնող արժեքով գոյություն ունեցող հիշողության տարածքում 9 վերագրեմ, այսինքն x-ին վերագրեմ 9, indirect։ Просто գրում եմ move ESP-4, այսինքն ESP-4-ի տեղը գտնվողի արժեքով բան, ինչ էի գրել, 9։ То есть այն արժեքը, որը գտնվում է այս հասցեում, ցուցիչի գտնվելու վայրն է ESP-4-ը, սա նշանակում է արժեքը վերադարձը։ Արժեք իրանից ներկայացնում է մեկ այլ հասցե, դա որպես հասցե դիտարկի մուվարա 9-ի մեջ։ Հասկանալի ասեցի։ Այսինքն կոնստրուկցիա ասեմբլերում չես կարող գրել, դրա համար քմցի ցախտվեցի, երկու քայլանի process է դառնում։ Այսինքն ցուցիչ access անելը դրա համար է բարդ համարվում, որովհետև դու պետք է ասես մի հատ temporary տարածք register վերցնում եմ, որպեսզի իր մեջ գրեմ այն արժեքը, որը գտնվում է ESP-4-ում, ցուցիչում։ Ու հետո ասեմ, որ ուզում եմ այն հասցեում, որը EDX-ում է գրված, այդ արժեքը դարձնեմ 9։ Indirect access-ը միշտ է դա, նա ցուցիչի տեղը պետք է ֆիքսես այդ արժեքով հիշողություն մանգաս, նոր արժեքը մեջը գրես։ Եթե հասկանալի չլինի, այս բանը հետ կտակ կնայեք նա դե։ Կտակ կնայեք։ Հենց սա քո վերջնական աշխատող կոդն է, Յանիթը էլի։ Հիմա սա executable-ի մեջ է գտնվում, այստեղ։ Այսինքն սա ունի իր հասցեն, սա ունի իր հասցեն, սա ունի իր հասցեն, սա ունի իր հասցեն, այսինքն իրար տակ սիրուն շարվելով գնում է, էլի։ Ինստրուկցիաները։ Դատան չկա, դատար կա, դատա սեկցիա չկա, ինչի չկա, որովհետև ոչ մի բան սա դատա չի, սաղ ինստրուկցիա է, սաղ։ Այ երբ որ ինստրուկցիաները աշխատում են, որոշ բաներ դիտարկվում են որպես լիտերալ, որոշ բաներ դիտարկվում են որպես փոփոխականներ։ Որոշ բաները դրանցից temporary-ներ են, հա, այսինքն temporary value է։ Հասկանա չէ՞, սա introduction եմ անում, էլի։ Հիմա load եղավ այս պարունակությունը դեպի Rambo։ Rambo-ն RAM-ի բան տարբերակն է։ Եթե գիրքը կարդացել եք, գիտեք։ Basic output, լավ է փոցեմ։ Զուտ RAM։ Rambo հասկացուց չկա, էլի, հարցազրույց ինչ ասեք Rambo։ Այսով է գրել։ Այսի Հայկոյի ձեռագիրն է։ Операционная система, да, разносит от красным со стекна, сахиб, там в ներքևում առանձնացում են ինստրուկցիաների դատաներ ծրագրերի համար եւ այլն։ Հիմա մեր ծրագիր Zagruska է եղել, այսինքն այս ամբողջ պարունակությունը այստեղ է, էլի։ Մասշտաբը փոքրանում է, համարյա 1:12-ին։ Այս բանը որ հաշվենք, այս ինստրուկցիան, ստեղ է, դրա անմիջապես տակը, այս ինստրուկցիանը, դրա անմիջապես տակը, ու սենց կարամ սիրում սաղ շարեմ, էլի։ Կալավ եմ, հատիկ գրեմ, բայց դուք պատկերացեք, որ կապ չունի ինստրուկցիա է, թե ինչ է, գտնվում է հիշողության մեջ։ Համաձայնա Սամվելը հետս։ Շատ լավ է։ Մեզ համարյա բան չի մնացել, մեզ մնացել է նկարել այս քառակուսիկը։ Գիտեք ինչ է։ Ապրես, ես ուզում եի ասեի, եթե սաղը CPU ասեիք, չէի ասեի instruction pointer-ն է, բայց որ դու ասείς, չէ CPU-ն է։ Հենց դու չէ, էլի նկատում եմ ճիշտ տարբերակը, որ ասում եմ մտքում ես պահել եմ թիվ, հիմա թիվը գուշակեցիք։ CPU, որը ունի ուշադիր աչքերդ ինձ, դասի ժամանակ չենք շարվում, որը ունի ռեգիստրներ, նու CPU-ն ավելի մեծ է, էլի 4 հատ ռեգիստր չի, սա EIP-ն է, սա ESP-ն է, Եթե ձեզ թվում է, որ մանրամասն եմ պատմել, էլի տեղ կա մանրամասնելու, ստեքի base pointer հասկացությունն է կա։
EBP-ա կոչվում։ Դա հիշեք, որ այսպես դասերից մեկում են ոնց որ հետ եկող դասերից մեկում մի հատ ավելի կխորանանք էլի դեպի EBP։ ESP ռեգիստրն է, ու ընդհանուր օգտագործում է ռեգիստրներ EIX-ի, BX-ի, DX-ի, CX-ի եւ այլն sense։ EIP արժեքը ցույց է տալու այս հասցեն։ Այսինքն մեր կատարվող, մեր գեներացված executable-ի այսա main ֆունկցիայի առաջին ինստրուկցիայի հասցեն, հա, իրականում main-ի առաջին հասցեն չի, այնտեղ ավելի թաքնված բաներ կա եւ այլն, բայց այս կետում այսքանը բավարար է։ Այսինքն EIP-ի մեջ գրած է 0x9999։ Մի հատ 9 ավել պետք է լիներ։ То есть EIP-ի մեջի հասցեն օգտագործում է CPU-ի համար, որպեսզի ասի մի հատ այդ պարունակությունը կարդա այս ինստրուկցիայի։ Դեկոդերա։ Այդ պարունակությունը որ կարդաց, այդ պարունակության մեջ ինստրուկցիայի հետ նաև իր օպերանդն է թաքնված որոշ դեպքերում։ Այդ օպերանդը կարող լինի լիտերալ արժեք, 2-ը, 3-ը։ То есть ինքը տարածք չի զբաղացնում, հասցե չունի։ Ինչ-որ մեկը ինստրուկցիայի ջերմը դրած եկել է։ Երբ որ CPU-ն դեկոդ անում, push-ի տակ հասկանում է stack pointer-ը մեծացնել, այսքան բան։ Push ու արժեք ինչ-որ 2։ Okay, այս երկուսը прямо փոխանցեմ բանին։ Data bus-ի մեջ կդնեմ 2, address bus-ի մեջ կդնեմ ESP-ի արժեքը։ Ու գնաց ESP-ի արժեքը ստեղ էր ցույց տալի, երկուսը պահեց։ Այս կետը միջև հասկանալի է, չէ՞։ Տիկո, քեզ հասկանալի է։ Ու պլյուս արենք ESP-ի արժեքը, դա բանով էլի, +4։ Ու պլյուս արեցինք EIP-ի արժեքը, yəni հաջորդը հաջորդ ինստրուկցիան պետք է կատարես։ Իսկան բան։ Հաջորդ ինստրուկցիան կատարում, հաջորդ ինստրուկցիայի մեջ գրած է push այսա։ Mul այսա։ Այսինքն EIP-ին ցույց է տալիս հաջորդ ինստրուկցիայի վրա, որ պետք է կատարվի, CPU-ն decode անում սա։ Decode անելը ոչ միայն ինստրուկցիային է վերաբերում, decode անելը վերաբերում նաև օպերանդին։ Օպա, indirect access կա ստեղ։ То есть մինչև mul-ը կատարելը, CPU-ն պետք է resolve անի այս արգումենտը, օպերանդը, որտեղ ինքը ասում է, որ ես develop pointer եմ ESP-4 հասցեից սկսած։ Մտածում է, okay, այսինքն պետք է data bus-ից սպասեմ ինչ-որ բանի արժեք, իսկ address bus-ով տամ, ում արժեքն եմ սպասում։ То есть մի հատ move-ի գործողություն է կատարում CPU-ն, հենց CPU-ն անմիջապես ինչ-որ մի հատ ռեգիստր օգտագործելով, հա։ Հետո այդ temporary օգտագործված ռեգիստրը mall-ին փոխանցելու է որպես արգումենտ։ Այդ ռեգիստրի արժեքը փոխվելու է, նո բազում պատկացով էլի։ Հետո էդի հետա տալելու դեպի այս նույն հասցեում պահելու է։ Okay։ Դա համար սովորաբար ոչ բոլոր պրոցեսորներն են, որ այսպես կոմպլեքս գործողություն կարող են թույլ տան իրանց։ Միանգամից հիշողության արժեքի հետ աշխատես։ Պետք է այդ արժեքը load անես ռեգիստրի մեջ, ռեգիստրի հետ գործողություն անես, հետ load անես դեպի հիշողության արժեք։ Սա ոնց որ simplified version է, այլ։ Հասկանալի է, չէ՞։ Անցավ մյուսին push արեց, այդ հասցեում գտնող բլա բլա բլա։ Call արեց foo, այսինքն CPU-ն ինչ տեսնում է անում է։ Լոգիկան սախ թելադրվել է այս կոդի կողմից, որը ստեղծել է կամպիլյատորը։ Այսինքն կամպիլյատորը ասել է push արա stack-ում, pop արա stack-ից։ CPU-ի տեսանկյունից вообще հետաքրքիր չի, որ մեկը foo-ի label-ի տակ էր, մեկը main-ի label-ի տակ էր։ Ինքը տեսնում է push, արես push, տեսնում է pop, անում է pop։ Всё։ Access-ես անում ես փոփոխականի, այս հասցեի արժեքը, խնդրեմ արա։ Միտքը լրիվ հասկանալի է, չէ՞ դառնում։ Բայց մենք բարձր մակարդակության լեզուն ահագին բաներ պետք է մարսենք, որ ստե փոխանցել by value x-ի տարածք հատկացում i-ի համար, այդ տարածքի մեջ x-ը copy-ա լինում, return անելուց temporary փոփոխական է սարքում, ոնց անենք դրանից խուսափենք, pop հրամանականչվում, այսինքն ես ուշադրություն, ուստեղ արդեն հետաքրքիր մասերը սկսվում են։ Այսինքն ես ստեղ
այս մասը մենակ նայեք, foo x-ա կանչած։ Կարամ, սենց բան գրեմ, իհարկե կարամ, սրա փոխարեն գեներացնել, եկեք այն ծեր ես նույն անեմ էլի, որ ինձ տարածքա պետք։ Նույն սցենարով, կարամ, սենց բան անեմ, այո կարամ, սենց բան անեմ, ինձ ընդամենը սրա տակ հասկանալի է, որ գեներացվող կոդը լինելու է սա, push արա x-ը, x-ի արժեք էլի, call արա foo-ն, մինչև pop կանես, move արա y-ի մեջ, ու հաջա։ Հադե ենթադրում եմ արել եմ, լավ։ Աստա։ Push արա y-ը, move արա y-ի մեջ, ESP minus yes-ի մեջ, այսինքն pop անելուց միանգամից y-ի մեջ pop արա։ Այս մասը հասկանալի էր, մի քիչ արագ սղծրի էլի։ Ապրես, բալիվում pop պետք է անեի, հենա pop եմ անում միանգամից y-ի մեջ։ Okay է, չէ՞։ Okay է։ Ուշադրություն, այստեղ ամենակարևոր կետը սկսվում է։ Ուշադիրեք։ Ահա։ Y-ը առանձին փոփոխական է, այսինքն երբ որ ես int y-ը հայտարարը, push ա եղել ստեկում մի բան։ Երբ որ y-ին վերագրել եմ ինչ-որ մի բան, այդ push եղած տիրույթում եմ copy արել։ Թույնան։ Հիմա պատկերացրեք, սենց եմ անում։ Int հասցե r վերագրած foo։ Literal չի, temporary է։ Այսինքն ասում են, որ push արեցի y-ը, push արեցի x-ը, հələ որ առաջ տողն է, էլի։ Call արեցի foo-ն, pop է անելու պայլուբում իր վերադարձված արժեքը, stack-ից կորավ, նո չի կորելու, էլի, ESP-ն է փոխվելու պրոստը։ Y-ի մեջ։ Հիմա reference ունեմ ստե, այդ նշանակում է, որ pop եմ անելու, այսինքն push եմ անելու x-ը, այս երկրորդ ֆունկցիայի կանչն է, կապ չունի, որ մի անգամ արել եմ, մի հատ է կանչի, մի հատ է պետք է անեմ։ Call եմ անում foo-ն, որ իր վերադարձվող արժեքը push է անում, հիմա ասում եմ, քանի որ temporary է, pop պարտադիր պետք է արվի, քանի որ temporary է, բայց քանի որ ես reference-ի մեջ եմ պահում, reference-ն էլ հղումն է, այսինքն reference-ի մեջ պետք է պահվի հասցեն է իր գտնվելու վայրի, դες սկզբում, այս r-ի համար մի հատ push r եմ անում, մինչև այդ պետք է արվեր, յանի տարածք եմ հատկացում reference-ը պահելու համար, հասցեն, էլի, հասկանալի է այս կետը, թե շատ ծխծել, չէ՞։ Մենք reference-ը ոնց ենք պահում։ Սովորական փոփոխական, որի մեջ հասցե է պահվում։ Okay։ Հիմա ասում եմ move արա, այդ r-ի մեջ, հասցեն, որը ցույց է տալի ESP-ին, ESP minus 4-ը, այսինքն ESP-ին ստեղ է, ESP minus 4-ը այս է, նարեք հասկանալի է, չէ՞, երևում է, ու, այս անով վերջացնում եմ, ու ասում pop, այսինքն ESP-ին, կոպիտ ասած սենց սրա վրա էլ ցույց տամ օրինակը, ESP-ին, որ push ենք արել ստեղ է, վերադարձված արժեքն է յանի սա, ես ասել եմ r-ի մեջ move արա, то есть copy արա, ESP minus 4-ը, այս հասցեն, r-ի մեջ է, հետո pop արա, այսինքն սա գալիս է ստեղ, то есть այս տարածքը ինչ-որ մեկը հեսա օգտագործելու է, ինչ-որ բանա մեջ է գրելու, բայց ես հրվում եմ վրան, okay է, կարաս այս կոդը թողես, ոչ մի խնդիր չկա, բայց կամպիլյատորի վրա դատական հայց է գալու, է դրա պատճառով, որովհետև կամպիլյատորը թողեց դա, այսինքն ինքը թողեց, դու հղվես temporary տարածքի վրա, այսինքն բանով, լկտիաբար հասցեն copy արեց r-ի մեջ ու pop արեց, ճոգիր, явный, այսի явный բան է, էլի։ Դրա կամպիլյատորը ասում է, օպա, compile error, չես կարող հղվես r value-ի վրա, այսինքն հեսա վերացող արժեքի վրա, temporary վրա, հա։ Դու էլ ասում ես, okay,
value reference եմ սարքում։ Գիտեք ինչ անում կոմպիլյատորը սրա համար։ Ջագիր, այսքան բան։ Այսինքն value reference-ի տարբերությունն է, որ ներբծում ստա լեզուն է թույլ տալիս դա անել, հետևաբար լեզուն գեներացնում ամեն կոդ, որ այն ինչ առաջ չէր անում, հիմա անում է։ Pop-ը չէր ջնջում, ովքեր իրավունք չուներ ֆունկցիայի կանոնակարգն է։ Հիմա ինքը հորինել է value reference, ասում է կարաս temporary վրա հղվես։ Ինչ անեմ, որ այս հղումը միշտ աշխատի։ Pop չանեմ, քանի դեռ այս մարդը վրան հղված է։ Այնտեղ որտեղ pop եմ անելու value reference-ի հատկացված տարածքը, reference-ի համար տարածք հատկացվում է։ Այդտեղ pop կանեմ նաև այս temporary-ին։ Okay։ Միտքը հասկանալի է։ Լրիվ շատ լավ։ Քո մոտ բանը փակ բավ չէ։ Literal temporary value reference։ Չէ, երեք հարցս լկա։ Հələ մա 10-ը իշեցա։ Ոնց էր։ Այո, Սամվելուսը, միջև ինքը մտածի։ Այդ երկու ռեֆերանսը պայմանավորված է, ինքը։ Լրիվ պայմանավորվածություն է, այսինքն լեզվի սինտաքսում C++11-ից սկսած ավելացած բան է, sense կոչված semantics, դրա համար են semantic-ը ասում, էլի, yəni գեներացված կոդի շրջակայքում բան է փոխվել։ Semantic-ան փոխվել է, առաջ sense էինք պայմանավորում, հիմա այսպես բան կարանք թույլ տանք մեզ։ Okay? Okay? Ես մինչև նա ասել եմ դուրս բան ասեմ։ Էնի հիշեցի, բայց հա, ֆունկցիաների հետ է կապված, բայց հիմա ըստեղ որ բանը ասում եմ ըստեղ խնդիր կա, հիմա վերջը որն է, որը կա այդ խնդիրը։ Նայ, երբ որ դու կանչում ես foo ֆունկցիա, foo ֆունկցիայի մարմինը գեներացրած է, էլի քո կողմից նկատում եմ կոմպիլյատորի, էլի։ Կարա լինի ինչ-որ մի հատ դեպք, որ դու կանչես ֆունկցիա, որի մարմինը դու չես գեներացրել։ Հա, վարդան կարա, ինչ։ Չէ։ Ապրես, ինչ-որ մի հատ գրադարանի ֆունկցիա ես կանչում։ Հա։ Հիմա այդ գրադարանը compile-ը արվել է ուրիշ մարդկանց կողմից, օբյեկտային ֆայլը քեզ տալիս է։ Լինքերը անունը գտնում է, կապակցում է, դու կանչում ես, աշխատում է։ Բայց այդ ֆունկցիան կարող է ինքը ռեգիստրի մեջ է սպասում արգումենտները, բայց դու ստեյքի մեջ ես push արել։ Ֆունկցիան կանչում ես աշխատի, ռեգիստրի մեջ ինչ զիբիլ եղավ, դա տենց է աշխատելու։ Տադամ։ Կամ։ Ոնց ես վերահսկում։ Բա հենց այդ է, պետք է իմանաս։ Այսինքն, եթե դու օրինակ եմ ասում, օգտվում ես Linux-ի API-ից, հա, Linux օպերացիոն համակարգի, դու պետք է իմանաս դա, որ օգտվում ես Linux-ի API-ից։ Որպես սովորական C++ ծրագրով ոչ մի տիպի չես վերահսկում։ Քո կոմպիլյատորն է այդ բանը, compatibility-ությունը ապահովում, հա։ Բայց եթե դու կոմպիլյատոր գրող ես, այսինքն սաղ ես քննարկումները վերաբերվում են դրան, դու կոմպիլյատոր գրող ես, դու գեներացնում ես կոդ, նշանակում է դու պետք է դոկումենտացիան իմանաս, չէ՞ որ եթե կանչում ես այսինչ lib-ի հետ ես առնչվում կամ այսինչ պլատֆորմի հետ ես աշխատում, օրինակ Windows-ի հետ, այնտեղ արգումենտները ֆունկցիաներին փոխանցվում է բանով, stack-ով։ Push ես անում stack-ի մեջ, որովհետև այդ ֆունկցիան կառաջում է stack-ով։ Ինչի է դա քեզ կարևոր, որովհետև կարող դու որոշել ես, որ stack-ով էֆեկտիվ չի։ Ես ֆունկցիաներին ինչ փոխանցեմ, կոմպիլյատոր որպես որ գեներացնում ես կոդ, սա ռեգիստրներով կփոխանցեմ։ Եթե դու այդ կանոնակարգը պահես նաև library function-ների դեպքում, խնդիր կունենաս, էլի։ Հասկանալի է, չէ՞։ Հիմա հիշացդ ասա։ Նայ, вообще դեպք որ ֆունկցիան որպես արգումենտ ենք ստանում ես նույն r value ոնց էր անում է reference, այսինքն այդպես փոփոխական ենք ստանում, եկե վերադարձվող արժեքի տիպն է, որ այդպես լինում, այսինքն ստացողն էլ պետք է այդ նույն տիպի լինի, int reference որ կարողանամ ես իրեն վերագրում կատարեմ։ Չէ, բանի մի քիչ մանրամասնենք, կոդը գրենք, որ բան հասկանանք, էլի։ Նայ, եթե դու այսպես ֆունկցիա ունես, void ինչ-որ մի հատ f, որը sense բան է ստանում, հա, int reference r։ Հա, sense ինչ-որ մի հատ օրինակ, այս f-ը այսպես կարաս կանչես
Այսպես կարաս կանչես temporary int եմ սարքում էլի։ Հա, բայց սա չես կարող կանչես։ Ճոգիր, կամպիլյատորի մակարդակով վերահսկվող ասա, okay? Անց, հիմա շարունակենք։ Հիմա այսինքն այսին նույնն է, որ գրեինք const int reference, որ լիտերալ աստանում էլի օրինակ։ Հա, տեսականորեն տես կարաս, տեսականորեն եմ ասում էլի։ Okay? Այսինքն զուտ ասոցիացիվ որ հասկանաս, լրիվ տես կարաս պատկերացնես։ Okay? Իսկ որ վերադարձվող արժեքի տիպն է լինում int reference reference։ Բա իրականում էլի տարբերություն չկա։ Նույն սկզբունքն է։ Հա։ Int reference, եթե դու վերադարձնես, դաժե ասեմ ավելին իմաստ չունի, երբեք reference վերադարձնելը։ Որովհետև polybomb-ը ինչ-որ բան վերադարձնել, հա, նշանակում է ինչ-որ մեկը պետք է դրա copy-ն ունենա, էլի։ Եթե դու վերադարձնես սովորական հղում, նշանակում է ինչ-որ մի հատ տարածքի վրա հղում ես վերադարձել, ես այդ հղումն եմ պահում։ Եթե դու վերադարձնում ես r value, այդ r value-ն մեկը պետք է օգտագործի։ Եթե այստեղ էլ հայտարարի r value-ը ինքը ստանում, նշանակում է այս reference-ը ուժի մեջ է այնքան, քանի դեռ նրա վերադարձված արժեքը ներողություն։ Վերադարձված արժեքը պետք է չջնջվի այնքան, քանի դեռ ես սրա վրա հղվում եմ, էլի։ Այնա մինչև այդ էսենս տնես return անելուց temporary վերադարձնելու, դու r value-ը որ հղվես, էլի պահելու էր։ Դա համար աշխատում է, բայց իմաստ չունի տեսականորեն։ Մի հատ բան է ասեմ, քանի ես ասել եմ, նայ, մի հատ էլ sense ֆունկցիա ունես, պատկերացրու։ Այսա չի աշխատել է։ RS։ Այսինքն դու R value reference ես հայտարարել, փոխանցում ես B-ին, որը ստանում է R value reference, բայց չի աշխատում, ասում է R value reference չի էլ։ Ապրես, R-ը արդեն անուն ունի, տարածքը հատկացվել, որպեսզի B-ին աշխատի, պետք է քան ստանես իրան։ Yani ասես ախպեր հաստատ R value է, որպես R value reference դիտարկի իրան։ Ջնջել է բանը։ No։ Չէ՞ որ փաստը սանում, փաստը ժամանակ մի հատ դեռ ինը ջնջի։ No։ Լավ նկատես temporary սարքում կաստանելու համար։ Temporary սարքի դեռ ինը ջնջի որ կարող է շունցով աշխատել։ Դարձին չեմ կարող պատասխանեմ R value reference-ի դեպքում կաստանելուց temporary սարքումա ինը պիտի ջնջի։ Որ եւ այլն, Չեխիա հինը ջնջում է։ Հինը չեմ հասկանում ինչի է տեք։ Եթե sense int x ունեմ, custom անում double-ի։ Այստեղ հինը ո՞րն է, x-ն է։ Հա? Հինը դրա հետ է։ Հինը ո՞րն է։ X հայտից է նկատի։ Հա, չի ջնջում։ Այս r-ը չի ջնջելու։ Այս r-ը բանն է, կարաս օգտագործես b-ին փոխանցելուց հետո է։ Ճոգիր, չի ջնջում ինքը։ Պրոստը cast է սարը։ Ասես ում որ փոխանցելու են, նա սպասում է որպես r value reference, այս r-ը դիտարկի r value reference։ Եթե սա հնարավորություն ունենա r-ը ջնջի i-ի միջոցով, հա, այսինքն եթե օբյեկտի հետ ես աշխատում delete անի կամ sense մի բան անի, այսը չի աշխատի։ Undefined behavior ջնջել ես։ Նա ասում է strach-ի ռիսկ է։ Հասկանալի է այս մասը, թե սխսրենք։ Նայեք, երբ որ primitive տիպերի հետ ես աշխատում, ջնջել չես կարող դու իրանց։ Հղվում ես իրա վրա, հետո աշխատում ես, հա, չես կարող իրան վերացնես։ Հա? Բայց երբ որ ոչ primitive տիպերի հետ ես աշխատում, ջնջում եմ նույն օրինակն եմ գրում string-ով։ Այս sense։ B-ին որ փոխանցել եմ S-ը, նոստը չի աշխատի, պետք է cast անեմ։ B-ին որ փոխանցել եմ S-ը, հա, ես կարող եմ հանգիստ այստեղ ասեմ cout S։ Ռիսկը այն է, որ
Եթե B-ին փոխանցել են որպես R value, B-ին թվալու է, որ ինքը հղվում է temporary վրա։ Ու այդ արժեքի հետ ինչ ուզեմ կարող անեմ, մեկը ոչ մեկի պետք չի։ Ու հանգիստ կարաստ գրի այն վերագրի դատարկ, հա։ Տողը մաքրեց, էլի։ Մաքրում է օրիգինալ փոխանցված sense տողը։ Ու սա ստացվում է ինչ որ C out-ը անում ես դատարկ բան է տպում։ То есть եթե ունես ազդող բան B-ի մեջ undefined behavior ասում ենք բանն է, էլի։ Reset եղած state-ի հետ է աշխատում ստեղ այդ S-ի հետ։ Այլ այդ մեջի օգտակար արժեքը չունես, էլի հասկանալի չի կարան։ Ինչ։ Իսկ փոփը ժամանակ երբ կլինի արդեն։ Ինչ փոփ։ Temporary change-ի։ Հա։ Վերջի reference-ը մինչև պահելու է, ոչ թե ինքը counting-ը աշում, սխալ չհասկանաք, էլի։ Բայց քանի դեռ դու ինչ որ բան ես փոխանցել մեկ այլ բանի, կոնտեքստը քանի սաղ է, հա, այսինքն այդ հղում կա, որ նրա մեջ պահել է, հասցե ինչ որ մի հատ բանի։ Քանի դեռ այդ հղումը սաղ է, այս temporary-ին չի մաքրվում։ Հենց սա փոփ արեց, սա էլ փոփ կանի։ Ինչից դուրս եկավ։ Ապրես, այս սկոպից դուրս եկավ, նոր մաքրվում է։ Այս սկոպից դուրս եկավ անը մաքրվելու, այ համար էլ առանձին է տարածքը։ Ճոգիր։ Ստերից դուրս եկավ S-ը մաքրվելու է ու n temporary-ին, որի վրա S-ը հղվում էր, եւս մաքրվելու է։ Իսկ եթե ստերից դուրս եկավ S-ը մաքրվեց, ոնց է փոխանցում ինքը այն։ Ոյ։ Ոնց է դուրս գալուց հետո փոխանցում այն։ Ուրիշ հարցեր կա այս կոնտեքստում, իհարկե։ Հիմա երեկվա հարցից մեկը, որ մի հատ հայտարարում էր int reference վերագրում էր 4, հետո մի հատ էլի վերագրում էի, բայց այդ ժամանակ Այդ ժամանակ ինչ։ Երկրորդին վերագրում էի ոչ մի ինչ-որ արժեք, այլ նույնիսկ հայտարարած փոփոխական R-ը։ Էլի նույն տիպի ինչ-որ փոփոխական հայտարարում։ Սենց, հա, այս տիպի մի բան։ Չէ, reference Ոնց, այսենց։ X հավասար է, դե error-ը տալի։ Ինչ է error-ը տալի։ Չի թվում սա բանը։ Ինչի համար։ Ես էլ մտածում չի։ Հա, որտեղ իսկ որ սենց անես չի աշխատի։ Հա, բայց սենց որ անես կաշխատի։ Չեմ փորձել, բայց Հիմա մտածի։ Հիմա տարբերություն չկա։ Չէ, այս նույն բանն է։ Պրոստը որ։ Ճոգիր։ Նա այստեղ։ Չէ, տալիս։ Նայ խնդիրը որն է այստեղ։ Դու R-ը իրանից ներկայացնում է անուն, այսի որ ասում է, այսի R-ի ոնց որ հեսա մի հատ լավ ձև բացատրեմ։ R-ի ոնց որ բանն է, հնարավորություններն է։ Այսինքն ինքը ի վիճակի է հղվի բանի վրա, temporary արժեքի վրա։ Բայց դա չի նշանակում, որ R-ը բանի պետք չի։ Չլոտ ինչ-որ կենթանի է։ R-ը սովորական փոփոխական է, ինքը մոշնի փոփոխական է։ Այսինքն ինքը տարածք է զբաղեցնում, ինքը անուն ունի։ Ճոգիր, երբ որ հա, տիպը կապ չունի ստե, դու չես կարա, չէ, օրինակ սենց բան անես։ Հեսա գժոգ ես ինչ նկատի եմ կապ չունի, դու չես կարա, չէ, սենց բան անես։ Int reference նու իրականում կարաս, բայց բանն եմ անում։ X-ի int փոփոխական է ինչ-որ։ Այս սենց անես, int reference P-ին վերագրես R, այն հույսով, որ դու հղվում ես տիպը R-ի վրա, իրականում պալիվում հղվելու ես X-ի վրա, հա? Մի քիչ այս պարաֆիքսի ասոցիատիվ հեսա պատկերացում կունենաս։ R-ը հենց այդ եմ ասում, էլի, իրականում կարած, բայց բանը, չսղվում է R-ի վրա, հղվում ես էլի X-ի վրա, պալիվում է R-ը իր վրայից գցում է բանը։ Իմաստը, որ դու հայտարարես R փոփոխական, դու ասում ես ինքը փոփոխական է, որ ի վիճակի է հղվի temporary արժեքի վրա կամ լիտերալի վրա, ճիշտ է։ Բայց դա չի նշանակում, որ ինքը temporary է կամ literal է։ Ինքը փոփոխական է, որ կարող է հղվի դրա վրա։ Հիմա որ հայտարարես x, դու ասում ես, որ ինքը կարող է հղվի temporary կամ literal-ի վրա։ Երբ որ դու պրոստը վերագրում ես r, ես ասում եմ, ես temporary չեմ, բայց, հա։ Ես կարող հղվեմ, բայց ինձ ում տեղն ես դրել, չգիտես։ Ես ասում ես ախպերս, ինձ չի որ փոշոտ անցյալը չգիտենք։ Ճոգիր, այդա ասում լավ, yəni արի երկսող նույն տեղը հղվենք։ Ճոգիր, այսը ես, վաղը դու, վաղը էլի ես։ Միտքը հասկանլի է, չէ։ Այսին այսա
Չի նշանակում R-ը վատն է։ Սա նշանակում է սա է վատը, R-ը կարա իր վրա հղվի։ Բայց հենց R-ը օգտագործես, սա ինքան անուն ունի, տեղ ունի, տարածք ունի, սա օքեյ է, ինձ ձեռք մի տվեք եւ այլն։ Ուրիշ հարցեր։ Մտնային, Հաջան։ Տեղ ասեք մենք Տնային։ Չէ, տնային։ Նադա, Վասյա։ Դու ասա, ես տնային եմ մտածում։ Երեք մեկ էլ որ ասցի, բաները ստրինգերի հետ կապված է։ Լիտերալ։ Հա, նայ, այդ լավ հարց է։ Տեսեք, այս sense կոդ որ ունեք, այս sense կոդ։ Int x վերագրած 2։ Սա լիտերալ է։ Char աստղանիշ ու կոնստլավ։ P վերագրած hello։ Եթե այսպես կոդ տեսնեք ու ձեզ հարցնեն data section-ի չափը ինչքան է, որ ասես data կա, որովհետև սա էլ է լիտերալ, կասեն սխալ է, հա։ Սենյորսկի դիվիժենի է գնում, էլի։ Ինչի է սխալ, որովհետև նայ, այս սրա համար կարա գեներացնի push 2։ Սրա համար, եթե լիտերալ որպես նայի, գեներացնելու է ասենց push h-ը, push yen, push len, push on, push /0, հա։ Փոխարեն ավելի խելամիտ է անում։ Բաներ ասում։ Փոխարեն ավելի խելամիտ է անում։ Ասում է արի ես այդ hello-ն տանեմ, սա instructions-ն է, սա data-ն է։ Data section-ում տեղադրեմ։ Ու այս հասցեի հետ աշխատեմ ամեն անգամ։ Այսինքն ցանկացած ժամանակ որ sense բան տեսնեմ, կպատկերացնեմ, որ ես ցուցիչ ունեմ char-ի զանգվածի վրա։ Դրա համար C-ում C++-ում char աստղանիշ է ավտոմատ տիպը։ Բայց քանի որ ես data section-ում եմ պահում, հա, то есть որպեսզի push չանի h-ը, yen եւ այլն, միանգամից push անում իր հասցեն, որտեղ է գտնվում։ Գլխով արա, վարդկես։ Բայց քանի որ data section-ում եմ պահում, իսկ data section-ը static գեներացված վիճակ է, այսինքն գեներացրի data section instructions։ Հենց մակուր պետք է copy արվի բանում։ Հիշողությունում ինստրուկցիաները սկսի աշխատելը։ Ես չեմ կարա թույլ տամ, որովհետեւ data section-ը մեծանա կամ փոքրանա, հա։ Դրա համար const-ը, որ չկարողանա ինչ-որ մեկը իր արժեքը փոխի։ Այսինքն չկարողանա ինչ-որ մեկը ասի p-ի 2-ը, то есть 0.1.2 վերագրի ինչ-որ մի հատ բան piu то есть ուզեն ասես later խցկես piu data section-ում հստակ հասցե ունի անմիջապես այդ հասցեից հետո մեկ այլ data կարա լինի կամ ինստրուկցիաները սկսվեն դա համար const-ը սարքում իրան չես կարա ձեռ տաս hello օգտագործիր hello-ն նույն ձև մնում այնտեղ չես կարա իր այդ աշխատես եթե ուզում ես փոխես եւ այլն խնդրեմ runtime ինստրուկցիաներով string սարքի քո համար stack-ում տարածք հատկացրա, heap-ում տարածք հատկացրա, ում ուզում ես, ինչ ուզում ես փոխի, ինչ ուզում ես արա։ Նույնը զանգվածի զանգվածի հետ չէ՞ վերաբերում cost-ով։ Չէ։ Ինքի cost-ով զանգվածի։ Չէ։ Вообще կապ չունի սրա։ Արդյունը իսկ եթե գրենք const char աստղանիշ մի հատ էլ hash հավասարը hello world Մետել առանձիներ պայլը, թե այս hello-ն ինքը լրիվ առանձին։ Պետք է մեկին մեկ համընկնում լինի, որ նույնը տա։ Մեկին մեկ համընկնում։ Այսինքն երկուսն hello պետք է լինի, նոր ասի հենա hello ունեմ, էլի։ Ուրիշ հարցեր։ Եկեք տնային գիտեք ինչ տամ։ Եկեք տնային տամ։ Սենց գլխով չեմ իշի, բայց Սլակով կգրեմ, մինչև սլակով գրելես կարդացեք Կարանոյի ռեկուրսիայի մասին գլուխը։ Երկրորդն է։ Հա։ Ռուսանով երկրորդն է։ Okay։ Ունդը իրականում երկու գլուխ կա ռեկուրսիայի հետ կապված։ Մեկը ռեկուրսիան է, մյուսը խնդիրների լուծում ռեկուրսիայով։ Երկուսն շատ լավն են։ Ռեկուրսիան կարդացեք, հետո խնդիրների լուծումը առանձին կտամ։ Ռեկուրսիայի մասին, էլի կոնկրետ կնշեմ ռուսերենով որն է, անգլերենով որն է, Slack-ով։
Okay? Դե всё։ Շնորհակալություն։ Կապի։